Նախորդ դասին խոսացինք ընդհանուր machine learning-ի կառուցվածքի մասին, ծանոթացանք կլասիֆիկացիա խնդրի հետ հիմնական գաղափարների հետ ու նաև տենց մի հատ basic linear classifier նկարագրեցինք, որը ինչ որ պրակտիկ առումով այդքան կիրառելի չի, բայց ինքը տենց ոնց որ առաջին քայլերը անելու համար օգտակար է որոշակի գաղափարներ պատկերացնելու համար։ Այսօրվա դասը նվիրված առնելու հետևյալ երկու ալգորիթմների ծանոթացմանը, ուրեմն k-nearest neighbors, մեկը naive Bayes։ Իրանք էլի համեմատաբար պարզ ալգորիթմներ են, բայց իրանք արդեն համեմատաբար ավելի կիրառելի են։ Ճիշտ է, ունեն որոշակի թերություններ, բայց եթե համեմատենք basic linear classifier-ը, իրանք երկուսն էլ շատ ավելի կիրառական են։ Ընդ որում օրինակ k-nearest neighbors ալգորիթմը դուք առնչվել եք դասի ընթացքում, ասենք չգիտեմ, NumPy ժամանակ որոշակի գործողություններ եք արել, բայց բաց այդ կերպով իր անունը միգուցե տված չլինենք։ Հա, իմիջիալից մեկ էլ եթե հիշում եք մի հատ խնդիր ունեիք կոդ սիգնալում, այդ խնդիրն էլ հենց k-nearest neighbors ալգորիթմն էր։ Այսօր ավելի մանրամասն իր հետ կծանոթանանք, բայց եթե հիշում եք, ես ասացի, որ մենք ծոր ալգորիթմներին մի քիչ հեռվից ենք մոտենալու, որոշակի գաղափարներ քննարկելու ենք ու դրանց հիման վրա հասկանալու ենք, թե ոնց է ստացվել, որ այդ ալգորիթմը օրինակ ստեղծվել է։ Ասես մի հատ դատասետ կա, ինքը կոչվում է tennis dataset, այստեղ անգամ հղումը կա, թե որտեղից է այդ դատասետը, ինքը 14 sense տվյալներից է բաղկացած։ Ուրեմն ամեն տողը իրանից ներկայացնում է ինչ-որ մի հատ օր, ու այդ օրվա հետ կապված ինչ-որ տվյալներ են, ասենք այդ օրը դրսում ոնց որ արևային եղանակ է եղել, ջերմաստիճանը տաք է եղել, ցուրտ է եղել, ասենք խոնավությունը, քամի եղել է թե չէ, ու կախված այդ տվյալներից ոնց որ նաև եղել է հետևյալ ինֆորմացիան, թե այդ օրը ոնց որ արժի թենիս խաղալ, թե չարժի։ Ոնց որ ամեն մի տողը տենց մի հատ օրվա հետ կապված ինֆորմացիա է։ Ու ստեղ ոնց որ պատկերացրեք մի հատ խնդիր ունենք, ստեղծել մի հատ classifier, որը արդեն ոնց որ իրան կտանք օրվա հետ կապված ինֆորմացիան, ինքը կասի այդ օրը արժի խաղալ թենիս, թե չարժի, հիմնվելով այս ինֆորմացիայի վրա։ Հիմա պարզության համար եկեք թողնենք մենակ 3 հատ feature-ները, feature ասելով կհասկանանք այս սյուները, այսինքն ինչ որ օրինակ ջերմաստիճանի, խոնավության ու քամու հետ կապված սյուները։ Ոչ թե թողնենք մենակ դրանք, այլ դրանք այս պայդրությամբ անտեսենք, այսինքն մենակ դիտարկենք այս outlook կոչվող feature-ը ու դրան համապատասխան այդ թենիս խաղալ չխաղալու սյունը։ Ու այս առաջի սյունը ինքը միշտ կլինի, բայց ինքը մեր համար այդքան էական չի, ինքը զուտ իդենտիֆիկացիայի համար է, այսինքն որպեսզի մենք հասկանանք, թե տվյալ տողը որ օրվան է վերաբերվում, ասենք սա առաջի օրվան է, սա 14-րդ օրվանն է վերաբերվում։ Հիմա պատկերացրեք ունենք հետևյալ խնդիրը, որ ուզում ենք կախված այս outlook տվյալից, իսկ outlook-ը ոնց որ պատկերացրեք պատոնից նայում ենք դուրս, դրսում արևային է, մռայլ է, թե անձրևային եղանակ է, դրանից կախված ուզում ենք հասկանանք, այդ օրը թենիս խաղալու ենք, թե չէ։ Սկզբի համար զուտ եկեք այս սյան էլեմենտները սորտավորենք, այսինքն ընդհանուր աղյուսակը սորտավորենք ըստ այս outlook սյան, որպեսզի ավելի ընթեռնելի լինի։ Դա ամեն ինչը իհարկե ստեղ արդեն ես կատարել եմ։ Հիմա արդեն դուք տեսնում եք սորտավորված տարբերակը, ասենք սկզբից overcast-երն է, հետո անձրևային եղանակները եւ հետո արևային եղանակները։ Հիմա հետևյալ հարցը մի հատ քննարկենք, արդյոք մեր իմացած ալգորիթմներից, իսկ մենք նախորդ դասին քննարկել ենք այդ basic linear ալգորիթմը, արդյոք մենք կարող կիրառենք այդ ալգորիթմը այս տվյալների վրա։ Հարցս ակնկալում է, որ ձեռք բարձրացնեք ու պատասխանեք, էլի։ Օրինակ Ռաֆին, ասես։ Նայեք, ստեղ ոնց որ rainy tag, համ եսը, համ նոը, այսինքն
Ենթադրում եմ, որ կարող է հնարավոր չլինի, ուրիշ տարբերակ, հա, դա լավ, ինչ որ պատասխանա, ուրիշ ինչ կարծիքներ, օրինակ Տիգրան։ Ինձ թվում է, որ տենց կոնկրետ կոորդինատներ կամ բաներ չունենք, դրա խաթեր չեն կարա։ Ես հարցս մի քիչ ձևափոխեմ, այսինքն ունենք sense տեքստային տվյալներ։ Փաստացի հիմա մենք գործում ենք տեքստերի հետ, ասենք overcast, rain, sunny, դրա հետ կապված ինչ կարող եք ասել, օրինակ Վարդան, կարող դու ասես։ Այստեղ նենց է մենք ոնց որ մեր վրա սահմանափակում չկա ինչ որ ալգորիթմ օգտագործելու համար, բայց այդ basic linear classifier-ը օգտագործել է վատայանը, որ նույն տվյալին տարբեր պատասխաններ կատարված էլի, օրինակ կարա այդ rain-ին հենց մասնավորապես ոնց ասած rap-ին կարա համ ես էլի, համ նա ու մենք 100%-անոց չենք կարա էլի decision boundary գտնենք։ Համաձայն եմ, բայց հարցս ես հատուկ շեշտեցի, որ ունենք տեքստային տվյալներ։ Այստեղ մենք overcast, թվեր չկա, եթե հիշում եք, այնտեղ թվերի հետ գործ ունենք։ Չենք ամիջինացնենք։ Կարանք ինչ որ համարակալենք, սարքենք թվեր, բրցնենք էլի։ Կամ մենավեր ասում, որ չենք կարա միջինացնենք։ Yes։ Հա, Տիգրանն էր ասում։ Այսինքն մենք նախ գործ ունենք տեքստի հետ, որը ասենք միջինացնել գաղափարը արդեն մեր համար պարզ չի։ Իսկ այն ալգորիթմի մեջ մենք գոնե ըստ կլասերի ինչ որ միջինացման գործողություն պետք է կատարենք։ Այսինքն այս տեքստային տվյալներից նախ եւ առաջ պետք է գանք թվային տվյալների։ Հիմա այստեղ դրա մասին է ասում, այսինքն մենք նախ եւ առաջ պետք է այս տեքստը ձևափոխենք, սարքենք թվեր։ Հիմա ոնց կարանք անենք ըստ ձեզ։ Օրինակ, այսի sense կարանք անենք, այս overcast-ը տանք 0, sun-ին տանք 1, rain-ի տեղն գրենք 2։ Ու ենթադրենք այս play tennis-ն էլ 1 ու 0-ներ շարենք։ Yes-ի տեղը 1 շարենք, 0-ի տեղը 0։ Արմեն, ինչ կարծիք ես։ Լավ տարբերակ կլինի, բայց ես ուրիշ հարց ունեմ։ Այստեղ այս ունեցած տվյալներով Մեղմ ասած մի քիչ չի բավականացնի կոնկրետ yes ու no-ին ինֆորմացիա ստանալու։ Եկեք կոնկրետ ֆիքսվենք իմ հարցերի վրա, էլի, այսինքն այդ հարցերը թողենք երկրորդական։ Այդ դեպքում այս տարբերակը 0-ներով ու 1-երով ճիշտ կլինի։ Ուրիշ կարծիքներ, օրինակ Շաքե։ Կարծում եմ 0-ի հետ հնարավոր է խնդիր լինի, եթե մենք հենց ուզում ենք մեր անցած դասի ալգորիթմը օգտագործել։ Ինչ խնդիր կլինի, օրինակ։ Այսինքն ինչ էլ իրան կշիռտանք, ինքը մեկը 0 է գալու, այսինքն։ Շատ ճիշտ է։ Այստեղ մենք խնդիր ունենք, խնդիրներից մեկը օրինակ Շաքեն բարձրացրեց, բայց էլի խնդիր կարաք նշեք էլի, ես սրա հետ կապված, օրինակ Վարդան դու ինչ կարծիք ես։ Դեսենց եթե մենք 0 1 2 համարակալում ենք, ոնց որ ավտոմատ ինչ որ կշիռներ ենք տալի, էլի այդ կլասներին, ու այդ լավ չի հաստատ էլի։ Իսկն Վարդան ուզում ասի, երբ որ ասենք rain-ը 2-ա, sun-ին 1-ա, ավտոմատ կերպով մենք rain-ին ավելի շատ ուշադրություն ենք դարձնում, անկախ թե իր կշիռը ինչ կլինի, էլի վերջում։ Իսկն այստեղ այդ բաների կատեգորիաների մեջ արդեն տարբերություն ենք մենք դնում, որը ցանկալի չի ու հետագայում մեր համար խնդիր կառաջացնի։ Այս Շաքեի ասածն էլ մի հատ խնդիր, որ overcast-ը 0 է, այսինքն ինչ կշիռել լինի իր դեմը, մեկը ինքը եղանակ չի փոխելու։ Դրա համար նախ սկսենք նրանից, որ սովորաբար կիրառվում է մեկ այլ տեսակի encoding-ի ձև։ Encoding ասելով կհասկանանք, ասենք encoding բառը հենց նշանակում է կոդավորում, այսինքն մենք այս տեքստը որոշակի ձևով կոդավորում ենք, տեքստը սարքում ենք թվեր ու այդ թվերը օգտագործում ենք ալգորիթմին տալիս ենք արդեն թվերը, թվերի վրա այդ սովորելու process-ը իրականանում է։ Ամեն դեպս այն ալգորիթմների դեպքում, որոնք թվերի վրա պետք է սովորեն։ Ոստեղ այն գաղափարների մասին է խոսում, ինչը որ նոր մենք բանավոր ասեցինք։ Հիմա ծանոթանանք այդ encoding-ի ճանաչված եղանակներից մեկի հետ, օրինակ one hot encoding-ը, որի գաղափարը հետևյալն է։ Իմիջիալոց այս one hot encoding-ի այդ խնդիրն էլ եք դուք ինչ որ առումով լուծել, բան կարծեմ NumPy-ի դասի ժամանակ, որ ասենք ըստ կատեգորիաների, այնտեղ կատեգորիաները որպես սյուներ եք դրել ու
եթե տվյալ վեկտորը իր մեջ պարունակել է, այնտեղ 1 եք դրել կամ եթե չի պարունակել, ուրեմն 0 եք դրել։ Այդ խնդիրը դուք լուծել եք, բայց էլի չի խոսվել ընդ բացահայտորեն, որ դա one hot encoding մեթոդն է։ Հիմա տեսեք ինչա կատարվում։ Մենք ունեինք այստեղ sense սյուն, որը ուներ 3 հատ կատեգորիա՝ overcast, rain ու sunny։ Այդ 3 հատ կատեգորիաները դառնում են սյուներ։ Մենք overcast-ի սյուն, rain-ի սյուն ու sunny-ի սյուն։ Որ տողի մեջ որ օրինակ overcast-ն է հանդիպում, այդտեղ 1-ը overcast-ի տակ, մնացած տեղերը 0-ներ է։ Ու որի դեպքում որ ասենք rain-ն է, այդտեղ rain-ի տակ է 1, այն մնացածը 0 է։ Իսկ այս play tennis-ը նույնիսկ հանդիպում է, ուղղակի եթե ուզում ենք թիվ սարքենք, yes-ը սարքելու ենք 1, օրինակ no-ն սարքելու ենք 0։ Սա արդեն one hot encoding-ն է, որտեղ այն նշված խնդիրները վերանում են։ Այսինքն այստեղ տարբերություն չի դրվում կատեգորիաների միջև, բոլորը, ասենք, հավասար հնարավորություններ ունեն, այսպես ասած։ Ու օրինակ այն մեր իմացած գծային մոդելը, այստեղ արդեն հեշտությամբ կարանք բան օգտագործենք։ Հա, լավ, այստեղ լմբայցի մասին չխոսանք, ուրեմն սա ասացի արդեն ներմուծում ենք ինչ-որ բինար փոփոխական 0 կամ 1 հա, իմիջայլոց այստեղ այս one hot encoding-ը նորմալ է, երբ որ մենք իրան օգտագործում ենք նոմինալ բաների համար, feature-ների համար։ Օրինակ, եթե դուք EDA դասը նայել եք, այդ վիդեոները որ գցել էի, օրինակ exploratory data analysis տենց մի հատ դաս կար։ Այնտեղ օրինակ տվյալների տեսակների մասին է խոսքը գնում, որ օրինակ categorical data-ներ կան կամ ordinal data-ներ կան, տենց տեսակ է էլի։ Օրինակ, երբ որ ordinal data-ի հետ ենք գործ ունենում, երբ որ գոյություն ունի, ասենք որոշակի կարգ, այսինքն ինչ-որ հերթականություն գոյություն ունի կատեգորիաների միջև, այ օրինակ պատկերացրեք ինչ-որ մի հատ feature ունենք, որտեղ սենց ինֆորմացիա ասենք լավ, բավարար ու վատ, օրինակ, այդ դրանց մեջ մենք հստակ գիտենք, որ օրինակ վատը բավարարից առաջ է, լավն էլ բավարարից հետո է, այսինքն որոշակի կարգ կա։ Մենք եթե տենց մենք ուզում ենք անպայման որ այդ կարգը հաշվի առնվի տրանսֆորմացիայի ժամանակ, ապա մենք այդտեղ ինչ-որ ուրիշ բան պետք է մտածենք, մասնավորապես օրինակ կարանք այդ դեպքում օգտագործենք հենց այն ամենասկզբի ներկայացրածս ուրեմն encoding-ի եղանակը, որ մենք ուղղակի ամբողջ թվեր ենք դնում ըստ իրենց կարգի։ Բայց այն դեպքում, երբ որ մենք ունենք ուղղակի կատեգորիաներ, որոնց միջև հստակ կարգ գոյություն չունի, օրինակ այս եղանակի բանի մեջ էլի, որ մեծ հաշվով այդտեղ կարգ գոյություն չունի, ասենք արևային, անձրևային, մռայլ։ Այդ դեպքում արդեն one hot encoding-ը նորմալ է, կարանք իրենք կիրառենք։ Այն դեպքերում, երբ որ մեր համար հերթականությունը էական չի, այդ դեպքում one hot encoding-ը կիրառելի է։ Իհարկե հետագայում մենք կքննարկենք ու ասենք կիմանանք, որ one hot encoding-ը ինքը որոշակի թերություններ ունի, խնդիրներ կարող առաջացնի մեր համար պրակտիկայում, բայց այտենց շատ մեծ խնդիրներ չեն ամենին դեպս դրանք։ Ինչ որ հարց կա այս մեթոդի հետ կապված կամ այն ամենի հետ կապված ինչ որ նոր ես ասում էի։ Հիմա արդեն այս հարցի մասին մենք քիչ խոսանք, չնայած արդեն ձեզնից մի քանիսը սրա մասին ինչ-որ բաներ ասում էին։ Հիմա հարցս հետևյալն է, այս երկու կլասերը գծորեն անջատելի են, թե ոչ։ Էլի խնդրեմ ձեռք բարձրացնեք։ Դե մենք ասացինք, որ ոչ, որովհետև որոշ դեպքերում, օրինակ հենց 5-րդ, 6-րդ օրերը եթե նայենք, մի օրը rainy-ա yes-ա, մի օրը rainy-ա no-ա։ Հիմա հենց այդ է ամբողջ հարցը, որ ունենք տենց մի հատ օր, որը անձրևային է, ու իր դիմացը գրած է no, բայց ունենք նենց օրեր, որ էլի անձրևային է, բայց իր դիմացը գրած է yes։ Այսինքն մենք ինչ
ձևել այդ գիծը, այսպես ասած, տանենք, մեկը խնդիր ենք ունենալու։ Այդ գծի մի կողմում մեկը հենց մի հատ տվյալ ենք ունենալու, որը լինելու է մյուս կլասից։ Այսինքն այս տվյալները փաստորեն գծորեն անջատելի չեն ու այդ մեր իմացած basic linear classifier օգտագործելը մեր ասած այդքան էլ օգուտ չի տա մեզ։ Այսինքն մենք ամեն դեպքում ինչ որ սխալ ունենալու ենք, եթե օգտագործենք այդ classifier-ը։ Այստեղ Վահրամը հարց ունի։ Ես ուղղակի ուզում եմ հասկանալ, որ 3-ը փաստորեն բաներ ունենք, չի ստացվել է տարածություն, ոչ թե 2 դե։ Այո, այսինքն, երբ որ մենք ունենք 3 հատ feature, արդեն ստեղ մեր դեպքում բան է լինելու։ Ոչ թե գործ ենք ունենալու երկչափ տարածության մեջ, այլ եռաչափ տարածության մեջ ենք ունենալու կետեր։ Ու այդ դեպքում գիծ չի լինելու, այլ լինելու է հարթություն։ Լավ, բարձր։ Ու այդ հարթության մի կողմում լինելու է ցանկալի է որ լինի մի կլասի տվյալները, հարթության մյուս կողմում ունենանք մյուս կլասի տվյալները, բայց այս մեր տվյալների դեպքում այդ բանը լուծված չի լինելու, էլի ամենայն դեպս։ Էրիկ Տեսեք, որ ասում ենք մեր մոտ ունենում ենք տարածություն, որ հարթություն ենք տանում, հարթության մի կողմում մի կլասն են պատկանում, մյուս կողմում մյուս։ Բայց մենք երրորդ կլաս ունենք, չէ՞, դեպքում կլինի երրորդ կլասի համար։ Մի վերջում մենք ինչ ունենք։ Տեսեք, մենք 3 տարբեր կլասեր ունենք, չէ՞, որ Չէ, մենք 2 կլասներ ունենք, մեր մոտ կլասերը էս թենիս խաղում ենք, թե չենք խաղում։ Իսկ այս սրանք մեր feature-ներն են, մեր բնութագրիչներն են, որոնք այդ երևույթն են բնութագրելու, այսինքն եթե արևային, անձրևային կամ չգիտեմ, մռայլ է, այդ օրը թենիս խաղում ենք, թե չենք խաղում։ Հասկացա։ Հիմա հասկացանք, որ այս տվյալները գծորեն անջատելի չեն, մեր իմացած այն գծային մոդելը միգուցե այդքան էլ լավ մոտեցում չլինի։ Սա ասեցինք արդեն մենք, հիմա ասես մի քանի հատ հարց տամ ձեզ ու հասկանանք, թե մենք եթե ընդհանրապես ոչ մի ալգորիթմի լեզվով չխոսանք, այլ հիմնվենք մեր տրամաբանությանը։ Մենք ինչ եք կարծում, եթե ես ձեզ ասեի, օրինակ անձրևային է եղանակը, ըստ այս տվյալների դուք ինչ կառաջարկեիք, ինչ ոնց որ predict անի մեր մոդելը։ Օրինակ Ալբերտ։ Անձրևոտ օրին թենիս չեն խաղում, եթե բացօթյա տարածքում է, ինձ թվում է no։ Չէ, արի ոչ թե ոնց որ տենց մենք տրամաբանենք ուղակի երևույթին դատելով, այլ հենց կոնկրետ այս տվյալների վրա, էլի, որ ստեղ ունես դու անձրևային է ու սենց ինչ-որ ինֆորմացիա ունես ստեղ։ 3 հատ rain-ի համար ասել է yes, 2 հատի համար ասել է no, ավելի հավանական է, որ կասի yes ուրեմն։ Այսինքն մեր ոնց որ ինտուիցիան ասում է, որ ավելի հավանական է yes լինի, այսինքն թենիս ամեն դեպքում խաղա, որովհետև 5 հատից 3-ի դեպքում 5 դեպքից 3-ի դեպքում խաղացել ենք թենիս։ Հիմա սա մեր տրամաբանությունն է, էլի առաջին մենք սենց ենք մտածում։ Հիմա եթե ես հարցը հետևյալ ձևով տա, եթե գիտենք, որ outlook-ը հավասար է rain, այսինքն այդ օրը անձրևային եղանակ է, ինչքան կլինի հավանականությունը, որ մենք կխաղանք թենիս։ Եթե հարցը ես սենց ձևակերպեմ, դուք այդ հարցից ինչ կպատասխանեք։ Օրինակ Արեն։ Դա 60% էլի, այսինքն եթե տվյալները նորմալ ընտրված են, այդ 60%-ը ոնց ստացար։ Դե 3 հատ yes ու 2 հատ no։ 3/5։ Հիմա հարցս հետևյալն է, այսինքն այդ հավանականությունը, որ դու ստացար, դա ինչ հավանականություն է։ Այսինքն ըստ մեր տվյալների, էլի։ Հա, դա հասկացանք, մեր տվյալների հիման վրա դու ասացիր տենց մի հատ թիվ, հիմա դուք օրինակ հավանականություն, որ անցել եք, ասենք որոշակի տեսակի հավանականություններ գոյություն ունեն, ասենք։ Ոչ թե տեսակի, այլ անուն ենք տալի, չէ՞, օրինակ, չգիտեմ ինչ հավանականություն ասենք, կամ սովորական ուղղակի ինչ որ պատահարի հավանականություն։ Հիմա այս դեպքում ինչ հավանականության մասն է խոսքը, երբ որ ես այս հարցը ձեզ տալիս եմ, սա ինչ հավանականություն է։ Օրինակ պայմանական է։ Հա։ Դավիթը ճիշտ է, ձեռք չբարձրացրեց, բայց Դավիթը ասում է, որ պայմանական հավանականություն է։
Ճիշտ ասում, որովհետև այստեղ պայման եմ ասում եմ, եթե outlook-ը rain-ա, այդ դեպքում ինչքան է հավանականությունը, որ մենք tennis կխաղանք։ Այսինքն, երբ որ մենք հիմնվում ենք մեր տրամաբանության վրա, մեր տրամաբանությունը մեզ ասում է, որ արի նայենք պայմանական հավանականությունը ինչքան է, նայենք տենանք, որ կլասի պայմանական հավանականությունն ավելի շատ, այսինքն yes-ի դեպքում ավելի մեծ այդ հավանականությունը, թե no-ի դեպքում այդ հավանականությունը մեծ ու ըստ դրա որոշում կայացնենք։ Մենք հեսա այսօր կհասկանանք, որ ալգորիթմներից մեկը, նայվ bias ալգորիթմը հենց հիմնված է այս տրամաբանության վրա, այսինքն մենք որպեսզի հասկանանք տրված տվյալը ինչ կլասին է պատկանում, մենք նայում ենք մեր տվյալների մեջ իր այդ պայմանական հավանականությունը, որի դեպքում է ավելի մեծ ու որոշումը կայացնում ենք հիմնվելով այդ մեծագույն պայմանական հավանականության վրա։ Հիմա նախ էլի մի քիչ դանդաղ, բայց շարժվենք դեպի այդ ուղղությամբ, որ արդեն ավելի ֆորմալ նկարագրենք այս ամեն ինչը։ Ու այստեղ մի քիչ բանաձևային հասկանանք, որ ամեն դեպքում սա մեր իմացած պայմանական հավանականություն է, այսինքն եթե մենք օգտագործենք մեր իմացած բանաձևը, այստեղ գործում ենք հետևյալ բանի հետ, այսինքն հավանականությունը, որ մենք կխաղանք թենիս, պայմանով, որ այդ օրը անձրևային եղանակ է, եթե օգտագործենք պայմանական հավանականության բանաձևը, համարիչում այդ երկու պատարը միաժամանակ տեղի ունենալու հավանականությունն է, հայտարարում էլ պայմանի հավանականությունն է, ու մեզ մնում է ուղղակի այդ թվերը ստանանք այս տվյալներից, այսինքն այս պատահարը, որ համ մենք թենիս ենք խաղում, համ այդ օրը անձրևային է, այստեղ նայում ենք, քանի հատ այս դեպք է, 1, 2, 3, 14 հատ էլ ընդհանուր առմամբ տվյալ ունենք, դրա համար ստե 3 14-րդ է, մի հատ էլ անձրևի այդ տեղի ունենալու հավանականությունը հաշվենք, ասենք անձրևի այդ տվյալները 1, 2, 3, 4, 5, այս էլ 5 14-րդ է, դրա համար 3 5-րդ ու 0.6, իհարկե մենք այս նույն թիվը ստացել ենք, զուտ ուղղակի նայելով, բաժանելով rain yes-երի քանակը, rain ընդհանուր առմամբ rain-երի քանակի վրա, որը նույն արդյունքն է մեզ տալիս։ Սա արդեն հասկացանք, հիմա երբ որ մենք սենց բաներ ենք հաշվում, մենք որոշակի ենթադրություն ենք կատարում մեր տվյալների վերաբերյալ։ Ենթադրություններից մեկը այն է, որ գոյություն ունի մի հատ անհայտ process, որը ստեղծում է տվյալներ։ Ինչ-որ մի հատ անհայտ երևույթ է, որը ասենք անընդհատ ինչ-որ տվյալներ է ստեղծում։ Կոնկրետ այս օրինակի դեպքում այդ անհայտ երևույթը այն է, որ ասենք եղանակից կախված թենիս խաղալ չխաղալու հարցն է։ Ամեն օր, որ անցնում է, տենց ճիշտ է, մենք ինչ-որ որոշում ենք կայացնում թենիս խաղանք թե չխաղանք, բայց ենթադրությունը այն է, որ այդ որոշում կայացնելը անհայտ ինչ-որ մի հատ ձևով է կայացվում։ Ու իրականում մենք գիտենք, թե այդ որոշումը կարանք հասկանանք, թե ոնց է այդ որոշումը կայացվում, բայց ընդհանրապես եթե այս խնդրից վերանանք ու դիտարկենք բոլոր խնդիրները, ոնց որ տենց abstract մակարդակով, երբ որ մենք ունենք տվյալներ, ենթադրում ենք, որ այդ տվյալները մեզ անհայտ ձևով են գեներացվում, ստեղծվում, ու ամեն մի տվյալը մյուսներից անկախ ձևով է գալիս, այսինքն ոնց որ պատկերացրեք այս մեր եղանակի այս օրինակի դեպքում վաղվա մեր որոշում կայացնելը կախված չի երեկվա մեր կայացրած որոշումից, այսինքն եթե երեկ եղել է անձրևային օր ու մենք որոշել ենք, որ այդ օրը պետք է թենիս խաղանք, վաղը էլի կարա անձրևային օր լինի, բայց մենք որոշում կայացնենք, որ օրինակ չենք խաղում թենիս, ու այս ենթադրությունը այս դրա մասին է, էլի որ մեր մոտ տվյալները իրարից անկախ են, բայց իրանք բոլորը նույն process-ով են ստեղծվել։ Իրանք չնայած որ անկախ են, իրանք միատեսակ բաշխված են։ Այս անկախ ու միատեսակ բաշխված լինելու մասին կարծում եմ խոսացել եք, երբ որ հավանականություն եք անցել, միշտ այդ ենթադրությունը, գրեթե միշտ մենք այդ ենթադրությունը անել ենք, որ մեր տվյալները իրարից անկախ են, բայց նույն ձև են բաշխված, այսինքն նույն անհայտ process-ն է իրանց ստեղծել։ Այդքանը ընդհանրապես ենթադրությունների մասին, բայց երբ որ մենք հավանականություններ ենք հաշվում,
մեր տվյալների հիման վրա, այդտեղ կատարում ենք նաև մի հատիկ ուրիշ ենթադրություն, որ մեր sample space-ը, այսինքն մեր բոլոր տվյալների, բոլոր հնարավոր տվյալների ուրեմն բազմությունը այն է, ինչ որ մենք ունենք։ Այսինքն մենք կոպիտ ասած ենթադրում ենք, որ ուրիշ հնարավոր տվյալ հետագայում չի գալու, այսինքն մենք գործ ենք ունենալու մենակ այն տիպի տվյալների հետ, որը մենք ունենք այս պահին մեր տվյալների բազմության մեջ։ Այս ենթադրությունը շատ խիստ ենթադրություն է ու շատ դեպքերում, ասենք, machine learning ալգորիթմները թերանում են հենց այս սրա շնորհիվ, որ հետագայում նենց տվյալներ են ի հայտ գալիս, որ մեր ուսուցողական բազմության մեջ այդ տվյալները չեն եղել, բայց որpեսզի մենք մոդելավորենք որոշակի երևույթը, մենք պետք է այս ենթադրությունը անենք շատ դեպքերում, որ ինչ որ, ասենք, դուրսբերումներ անենք, ինչ որ բանաձևեր գրենք եւ այլն եւ այլն։ Շատ խիստ ենթադրություն է, բայց այս ենթադրությունը մենք ստիպված ենք անել շատ դեպքերում ու ասենք մեր մյուս ենթադրությունն էլ այնա, որ ասենք նոր տվյալ գալը, դա կոպիտ ասած ոնց որ մեր ունեցած տվյալներից մի հատ պատահականը վերցնենք։ Պատահական ձևով ընտրենք մի հատ տող մեր բազմությունից ու իրան համապատասխան label-ը պետք է որոշենք, իր համապատասխան կլասը։ Ու այն, որ մենք նոր հավանականություն ենք հաշվում, մենք կարողանում ենք դա անել նրա պատճառով, որ մենք այդ ենթադրությունը մեր մտքում արել ենք, այսինքն մենք ենթադրել ենք, որ ուրիշ ոչ մի տվյալ չի կարող գա, դրա համար այն նշված պատահարի հավանականությունը 3/5-ը։ Եթե մենք այս ենթադրությունը չանենք, մենք իրավունք չունենք, ասենք, որ այդ պատահարի հավանականությունը 3/5-ը։ Մենք մաքսիմում կկարողանանք գնահատենք, ինչ որ մոտավոր բան ստանանք հիմնվելով մեր տվյալների վրա։ Բայց որպեսզի ոնց որ շատ չխորանանք այս բանի շուրջ, մեր նպատակը հենց այս բանը էդի չի, այս ասածս ոնց որ հաշվի առեք։ Ու այս ենթադրությունները անելով մենք կարողանում ենք որոշակի բաներ հաշվել ու դրա անունը դնել հավանականություն։ Ու ընդհանրապես ասած, այս մի բանը հաշվի առեք, որ երբ որ մենք մոդելավորում ենք ինչ-որ մի բան, իսկ երբ որ մենք machine learning մոդել ենք կառուցում, դա արդեն մոդելավորելու process է։ Իսկ մենք ինչ-որ մի հատ երևույթ փորձում ենք մաթեմատիկորեն մոդելավորենք, որովհետեւ հետագայում կարողանանք այդ մոդելը օգտագործենք ինչ-որ կանխատեսումներ անելու համար։ Մենք սովորաբար կատարում ենք ենթադրություններ ու կախված նրանից այդ ենթադրությունները ինչքան խիստ են, այդքանով ասենք այդ մոդելը կարող է ցանկալի չլինի մեր համար ու ինչքան մենք կարողանում ենք մեղմացնենք մոդելի ենթադրությունները, այդքան ոնց որ մենք մոտենում ենք այն ոնց որ իրական խնդրին, ինչով որ իրականում կա, էլի։ Իսկական այդքանով ավելի պրակտիկ է դառնում մեր ալգորիթմը։ Շաքեի հարցին պատասխանեմ։ Շանջան, որ ասես խիստ ու թույլ այդ ինչին նկատի ունես, այսինքն քանակը ինչքան է շատ։ Չէ, քանակի մասին չի խոսքը, ասենք ենթադրություններ կան, որ օրինակ, իրական կյանքի մասին ոնց որ այդքան էլ ճիշտ չեն։ Այսինքն ոնց որ պատկերասա, օրինակ շուն ու կատվի, ասենց օրինակը բերեմ, որ ասենք ունենք շուն ու կատվի նկարներ, ուզում ենք այդպես մի հատ մոդել կառուցենք, որը բան կանի։ Այդ երկու կենթանիների միջև կհասկանա, որ նկարի մեջ շունը, որի մեջ կատու է, ոնց որ մենք ունենանք որոշակի տվյալներ, լիքը տես նկարներ ունենանք, շուն ու կատվի, բայց ինչքան էլ շատ նկարներ ունենանք մենք տենց բաների, մեկը գոյություն կունենան հենց տեսակի օրինակ, եթե մեր ենթադրությունը լինի այն, որ մեր ունեցած նկարներից բացի ուրիշ տեսակի շուն կամ կատու մենք հետագայում չենք տենա, դա արդեն խիստ ենթադրություն է, որովհետև ասենք աշխարհի բոլոր տեսակի շունները, բաները, ասենք շատ են ու ոնց էլ չլինի, ասենք մեր սահմանափակ տվյալների մեջ կարող է այնքան շատ բաներ չունենանք, որ բոլոր այդ հնարավոր տեսակները ծածկվեն ու ասենք այդ ենթադրությունը ավտոմատ դառնա շատ խիստ ենթադրություն ու ասենք ինչ-որ մի հատ նենց շուն լինի հետագայում, որ կատվին բավականաչափ նման է ու մեր ալգորիթմը ամեն դեպքում սխալվի, որովհետև ինքը ենթադրություն էր արել, որ մենակ այն
բաներն են հետագայում հանդիպելու նկարները կամ տեսակի նկարները, որոնք ունենք մենք մեր ձեռի տակ, էլ, այսինքն խոսքը սրա մասին է, որ մենք ասենք կարող է ենթադրություն անենք իրական աշխարհի մասին, որը այդքան է ճիշտ չլինի։ Չգիտեմ, բարձր թե չէ։ Մենք ես երբ որ ասենք ալգորիթմներ ներկայացնելուց ելնեմ արդեն իրենց ենթադրությունները ասեմ, այդ վաղ արդեն մենք կարանք քննարկենք, ասենք իրական կյանքի խնդիրների համար այդ ենթադրությունը խիստ է, թե այդքան է խիստ չի, նորմալ է, այդ բաները մենք կքննարկենք ընթացքում։ Հիմա ասած մի հատ հարց քննարկենք, այսինքն օրինակ այս տվյալների վրա ըստ ձեզ գոյություն ունի տենց մի հատ classifier կամ այլ կերպ ասած տենց մի հատ ֆունկցիա կկարողանանք մենք ստեղծել, որին կտանք մենք այս եղանակի հետ կապված տվյալը ինքը ճշգրիտ ձևով կասի, այդ օրը խաղում ենք թենիս, թե չենք խաղում։ Օրինակ նորայր։ Ինձ թվում է չենք կարա, որովհետև այստեղ կոնկրետ այդ ֆունկցիայի բանը տված չի, այսինքն որ ունենք range-ը դրանից հաստատ ոչ մի բան չի հետևում։ Այսինքն կոնկրետ ինչ-որ ճիշտ բան չկա, մենք մենակ հավանականության լեզվով կարանք խոսենք իր հետ։ Ես եթե մի քիչ էլ ավելացնեմ նորայրի ասածին, մենակ այսքանը եթե ասենք, որ եթե այդ ֆունկցիային տանք range, ինքը ճշգրիտ ձևով չի կարող ասի այդ օրը խաղում ենք թենիս, թե չենք խաղում, որովհետև չենք խաղում էլ կա ու խաղում ենք էլ կա, այսինքն yes էլ կա, no էլ կա, որովհետև ոնց որ մենք զուտ այս մի ինֆորմացիայի վրա հիմնվելով չենք կարող ճշգրիտ ձևով ասենք, այսինքն մենք ինչ classifier-ը սարքենք այս տվյալների վրա, ինքը մեկը սխալվելու է, որովհետև եթե այդ classifier-ը որոշի, որ rain-ի համար yes է, ինքը սխալվելու է այն դեպքերում, երբ որ իրականում rain-ի համար no պետք է լինի, ու հակառակը։ Ու այս դեպքերում մենք մեր ոնց որ խնդիրն է, ստեղծենք մի հատ ալգորիթմ, մի հատ classifier, որը գոնե մեծամասամբ, այսինքն ավելի շատ դեպքերում ինքը ճիշտ պատասխան կասի, կամ այլ կերպ ասած, հնարավորինս քիչ կսխալվի։ Այսինքն օրինակ այս դեպքում, ասենք, ավելի օպտիմալ է կայացնել yes որոշում, որովհետև ավելի շատ դեպքում է դա հանդիպում, քան թե no։ Այսինքն եթե կոնկրետ այս տվյալների վրա մենք որոշենք, որ yes պետք է լինի, այդ դեպքում ավելի քիչ սխալներ տեղի կունենան։ Այս ձևի classifier-ին մենք կանվանենք optimal classifier, այսինքն մենք ասենք classifier-ը optimal է, եթե ինքը հնարավորինս քիչ է սխալվում։ Ու հիմնականում մենք հենց կփորձենք sense մոտենալ այս խնդրին, էլի, այսինքն իրականում, երբ որ մենք ունենք տվյալներ, մենք միշտ ասում ենք, որ հա, օքեյ, մենք սխալվելու ենք հետագայում, որովհետև մեր տվյալները տենց կատարյալ անջատելի տվյալներ սովորաբար չեն լինում ու մեր խնդիրն է լինում գոնե քչացնենք այդ սխալները։ Այսինքն մենք ուզում ենք optimal classifier ստանանք, որը հնարավորինս քիչ սխալներ կանի։ Որովհետև իրականում classifier-ը ինքը մի հատ ֆունկցիա է, ու կախված այդ ֆունկցիայի input-ից ինքը մի output է տալիս։ Եթե օրինակ այս տվյալների վրա նայենք, ոնց որ ես ասացի, կոնկրետ այս տվյալների վրա optimal classifier կունենանք այն դեպքում, եթե overcast-ի դեպքում որոշումը լինի yes, rain-ի դեպքում yes, sun-ի դեպքում no։ Ինչի, որովհետև օրինակ sun-ի դեպքում no-ն ավելի շատ է գերակշռում։ Հիմա հասկանանք, թե optimal classifier-ը ոնց կարանք ստանանք։ Ասած մի քանի հատ նշանակումներ անենք, որ եթե ուզում ենք հաշվենք հավանականությունը ինչ որ կոնկրետ տեսակի feature-ների կոմբինացիայի, ասենց ասած, այսինքն կոնկրետ ինչ որ input-ի հավանականությունը, եթե ուզում ենք հասկանանք, նույն սա դա ասած կնշանակենք հավանականությունը, որ մեծատառ x-ը հավասար է փոքրատառ x-ին, մենք այս սրանց անունները նախորդ դասին տվել ենք, թե որը ինչ է, զուտ մենք իրան կհաշվենք այս բային, բանը, մեր տվյալներից այդ ամեն մի բանի այդ պրոպորցիան, այսինքն համամասնությունը հաշվի առնելով։ Եթե մենք այնտեղ պայմանական հավանականությունը հաշվելուց 3/5-ը ոնց ստացանք, մենք այնտեղ ինչ որ տվյալների պրոպորցիաներն էինք հաշվում ու նույն ձև այս նշանակումը կօգտագործենք, օրինակ դրական label-ի հավանականությունը
ինչ որ feature-ի կոմբինացիայի պայմանով։ Այսինքն feature-ի կոմբինացիա ասելով նկատի ունեմ, որ օրինակ Outlook-ը լինի rain, եթե ունենք մեկ այլ feature, օրինակ, չգիտեմ, այնտեղ temperature ունենք, temperature-ը լինի hot եւ այլն։ Այսինքն այդ բոլոր տվյալները լինում են այս պայմանի տակ ու ոնց որ այս մասը ինքը վերաբերվում է կլասին։ Այսինքն այստեղ ոնց որ ասենք դրական կլասի հավանականությունը ինչ որ կոնկրետ input-ի դեպքում, սա էլ հակառակը բացասական կլաս լինելու հավանականությունը ինչ որ input-ի դեպքում։ Սրանք ուղղակի նշանակումներ են, որ հետագայում մեզ հանդիպելու են։ Ու optimal classifier ստանալու համար, եթե մեր ալգորիթմը, մեր classifier-ը որոշում է, որ ինչ որ x-ի համար ինքը պետք է լինի yes, այսինքն դրական պետք է լինի, ուրեմն ինքը սխալները անելու այս դեպքում, այսինքն բացասականների համար ինքը սխալվելու է։ Ու նույնը հակառակը, եթե մեր classifier-ը ինչ որ տվյալի համար ասում է բացասական կլաս, ուրեմն ինքը սխալվելու է այն դեպքերում, երբ որ այդ տվյալի դեպքում մենք ունենք դրական label։ Ու որպեսզի մենք ստանանք optimal classifier, մենք կարանք ուրեմն կայացնենք հետևյալ որոշումը, որ որոշենք, որ մեր label-ը դրական է, եթե հավանականությունը, որ ուրեմն դրական label-ը այդ input-ի դեպքում ավելի մեծ է, քան բացասականի հավանականությունը այդ input-ի դեպքում։ Կոպիտ ասած նայում ենք, եթե մեր տվյալների մեջ ավելի շատ հանդիպում է այս դեպքը, քան այս դեպքը, ուրեմն մենք կայացնում ենք որոշում, որ այդ տվյալին պետք է տանք դրական label։ Նո, այս լրիվ նույնն է, ինչ որ մենք այն իմ հարցին դուք պատասխանեցիք, որ rain-ի դեպքում ինչ որոշում պետք է կայացնենք։ Նույնը բացասականի համար է։ Ուղղակի այս ամեն ինչը հիմա բանաձևային տեսքով եմ գրում ու ոնց հավանականային լեզվով ենք մենք խոսում կամայական տեսակի խնդրի համար։ Այսինքն մենք ունենք ինչ որ input, ինչ որ տվյալներ ունենք, որի դեպքում yes-ը կամ no-ը գրած։ Նայում ենք իրենց պրոպորցիաները, եթե ավելի շատ տվյալ կա, sense դեպքում ուրեմն կայացնում ենք այդ որոշումը։ Այս գաղափարի վրա որոշում կայացնելը ինքը կոչվում է maximum a բանը posteriori decision rule։ Այսինքն ինքը որոշում կայացնելու մի հատ կանոն է, որի անունը sense է, կարճն ասում են map decision rule։ Ու ինքը հիմնված է հետևյալ բանաձևի վրա, որ մեր classifier-ը որոշում է կայացնում, դիտարկելով այս հավանականությունները։ Ու ինքը նայում է, որ label-ի դեպքում է, որ այս արտահայտությունը ընդունում է մաքսիմում արժեք, այսինքն այս հավանականությունը լինում է մաքսիմում, ու ինքը վերադարձնում է այդ label-ը։ Այսինքն այստեղ argmax, եթե հիշում եք, argmax-ը ինքը այն օպերատորն է, որը վերադարձնում է կոպիտ ասած index-ը, այսինքն այն y-ը, որը տալիս է այս արտահայտությանը մեծագույն արժեք։ Սա map decision rule-ն է, ինքը մեզ կամ ձեզ ընդհանրապես եթե գրականություն կարդաք, ինքը շատ կհանդիպի։ Ու naive bias ալգորիթմը հետագայում մենք կտենանք հիմնված է այս կանոնի վրա։ Ու էլի տենց կան ալգորիթմներ, որ էլի հիմնված են այս կանոնի վրա։ Okay, հասկացանք, թե մենք ոնց ենք որոշում կայացնելու, նայելու ենք հավանականություններին։ Բայց հիմա ըստ ձեզ այս մեր խնդիրը լուծված է, թե չէ, այսինքն մեր այդ դասակարգման խնդիրը մենք լուծել ենք, թե չէ։ Օրինակ Արման։ Ինձ թվում է չէ, որովհետև երբ որ ասենք 50-50 լինի, ասենք ոնց որ այդ մեծ ու փոքր չլինի, էլի, ասենք հավանականությունները հավասար լինեն, այդ դեպքում չենք իմանա, էլի, որ տեսակին է։ Հա, համաձայն եմ, ուրիշ։ Մի քիչ ուրիշ ձև նայեք խնդրին, ասենք ավելի նորայրին էլ ասենք։ Սենց ինչ որ պահ չկա, որ իրականում ինքը ինչ որ ուրիշ ֆյուչերներից էլ է կախված ու մենք ստեղ էդի հաշվի չենք առել։ Թե երբ որ x գրում ենք դրա մեջ մտնում է էդի։ Իրականում դրա մեջ մտնում է, այսինքն երբ որ մենք գրում ենք x, նկատի ունենք մեր ձեռի տակ եղած բոլոր ոնց որ ֆիչերները մենք դիտարկում ենք։ Հա, լավ է, չէ։ Ավելին էլ լսանք ու արդեն այս անդրադառնում ես հարցը։ Արա լինի նենց, որ օրինակ մեր սկզբնական տվյալները մեր 14-ով դիտարկում ենք, դրա մեջ օրինակ rain-ի հավանականությունը ավելի շատ է, քան իրականում օրինակ։ Ուղղակի տենց համընկնում
որ մեր ներով տենց հասկացվի։ Ավելի ասած պատասխանը իմ այն ակնկալող պատասխանին շատ ավելի մոտ է, այսինքն երբ որ մենք ալգորիթմ ենք, երբ որ մենք classifier ենք ստանում, մենք ստանում ենք այդ classifier-ը մեր ունեցած տվյալների վրա։ Ու մեր ունեցած տվյալները, ասենք, կարող են քիչ լինեն, թեկուզ եթե ասենք բավականաչափ շատ լինեն, դա դեռ չի նշանակում, որ մեր ասենք այդ classifier-ը ինքը տենց լավ աշխատում է ու մենք կարող ենք ասենք, всё, ինքը optimal classifier է։ Չէ, մենք միշտ ունենք sense մի հատ խնդիր, որ հետագայում կարող են այնց տվյալ գա կամ ասենք տվյալներ գան, որ ասենք մեր ունեցած տվյալները ասենք տարբեր են եղել, այսինքն այն երևույթը, որը այն process-ը, որը գեներացրել է տվյալներ, ասենք մեր ունեցած տվյալների մեջ այնքան քիչ են տվյալները, որ մենք կարող ենք բնութագրենք այդ գաղափարը ու դրա հաշվին ասենք մեր classifier-ը ասենք սխալներ հետագայում անի։ Ու երբ որ մենք ասում ենք ասենք կլասիֆիկացիայի classifier-ը օպտիմալ է թե չէ, մենք ոնց որ պետք է զգուշ լինենք, էլի, այս բնդումը անելուց։ Իսկ մենք միշտ ունենք այդ խնդիրը, որ մեր ունեցած տվյալները կարող բավականաչափ ներկայացուցչական չլինեն այդ խնդրի վերաբերյալ, ու որpեսզի մենք կարողանանք մեղմենք այս անորոշությունը, մենք պետք է որոշակի, ասենք, ստուգումներ իրականացնենք եւ այլն եւ այլն։ Ու ոնց որ ստեղ է դա ասում, էլի, որ հետագայում կարանք մենք նոր տվյալներ ստանանք, որոնց բաշխումը տարբերվի այն տվյալների բաշխումից, որը մեր ձեռի տակ կար classifier-ը սարքելուց։ Ու դրա համար ստեղ այդ մենք գործ ունենք նախ այս map decision rule-ի վրա հիմնված classifier-ը իրան անվանում ենք Bayesian classifier, ու ինքը ոնց որ շատ այդ խիստ ենթադրություն է անում, որ մենք ունենք այդ բոլոր պատահարների իրական հավանականությունները։ Իսկան ինքը օպտիմալ է այն դեպքում, երբ որ այդ հավանականությունները ճշգրիտ են, բայց իրական կյանքում այդ հավանականությունները տվյալների հիման վրա սովորելով մենք ասենք համոզված չենք կարող լինենք, որ դրանք ճշգրիտ են, ու հետեւաբար այդ classifier-ը, որը ենթադրում է, որ այդ հավանականությունները ճշգրիտ են, ինքը արդեն այդտեղ խնդիրներ է առաջացնում։ Ոնց որ հա մենք իրան անվանում ենք optimal classifier, բայց ինքը պրակտիկ առումով կարա, ասենք, ասենց օպտիմալ չլինի, էլի այդ իմաստով, որտեղ հետագայում տվյալները ամեն դեպքում կարան լրիվ ուրիշ ձևով ի հայտ գան, այսինքն այն բաշխումը, որի վրա մենք հավանականություններ ենք հաշվել, տենց չլինի իրականում։ Դրա համար, որպեսզի մենք մեղմենք այս խնդիրը, մենք սովորաբար մեր ձեռի տակ ունեցած տվյալները բաժանում ենք training ու test մասերի։ Իսկն ինչ որ մի հատ մեր տվյալների ինչ որ մի կտոր առանձնացնում ենք ու այդ մասին մենք գալիս ենք այն դեպքում, երբ որ մենք արդեն ունենք ինչ որ classifier, որը ստուգման ենթակա է։ Ու որպեսզի մենք այս ճոխությունը մեզ թույլ տանք, իսկ այսի ճոխությունը այն իմաստով, որ տվյալները հիմնականում քիչ են լինում։ Ու այդ տվյալները մի հատ եթե բաժանում ենք երկու մասի ու բարձա չէ որ եթե ինչ-որ մի մասի վրա ենք մենակ ուսուցումը իրականացնելու, արդեն քչանալու են այդ տվյալները ու քիչ տվյալների վրա սովորած մոդելը այնքան էլ լավը չի լինելու, ինչքան որ ավելի շատ տվյալների վրա կարողանանք կազմակերպել ուսուցումը։ Ու քանի որ մեր նպատակն է վերջի վերջո classifier ստանանք, որը հետագայում եկած տվյալների վրա լավ արդյունքներ ցույց կտա, այսինքն ինքը ամեն դեպքում սովորաբար մեր համար կանխատեսման համար է, այսինքն ապագայում եկած տվյալները ճիշտ classify անելու համար է, մենք ուզում ենք, որ ինքը հետագայում քիչ սխալվի։ Դրա համար մենք ուզում ենք ստուգենք այդ մեղմացնելու համար այդ անորոշությունը մենք այդ test dataset-ի վրա ենք ստուգումներ իրականացնում ու դա էլ մեզ տալիս է որոշակի գնահատական, թե հետագայում մենք ինչքան կսխալվենք։ Լավ, Սարգիսը հարց ունի, այդ էլ քննարկենք։ Հա, մի հատ բան հարցնեմ, էլի train ու test data-ները որ կան, կա դեպքեր, որ train ու test data-ների համար նույն բանը կարանք օգտագործենք, ասենք նույն data-ն, որն ենք համ train-ի համար օգտագործենք, համ test-ի համար, թե կխանգարեն իրար ինչ-որ բաներով։ Դե տես, իրականում կարան էս լինի, որ ասենք
հետագայում դու նենց տվյալ ստանաս, որ դրա նման հենց նույն տվյալից դու training dataset-իդ մեջ ունեիր։ Այսինքն ինքը մեզ չի խանգարում այն իմաստով, որ այսինքն եթե հնարավոր է որ դու հետագայում լրիվ նույն տվյալից ունենաս, դա եթե test data-ի մեջ test բազմության մեջ ունենաս, նորմալ է, կարող տենց է լինի, էլի, բայց սովորաբար պետք է այդ բազմությունն է նենց ձևավորես, որ իրատեսական լինի, էլի, այսինքն նենց չլինի, որ ուղղակի կրկնօրինակ ես training բազմության մեջի տվյալները ու դա համարես test բազմություն։ Մերսի շատ։ Ռաֆինը հարցնի։ Մենք որ հիմա ասացինք, որ բաժանում ենք train ու test մասերի, հա, մեր ամբողջ data-ն։ Վերջում այդ train ու test մասեր բաժանելը մեր նպատակն է, որ համաձայնագիրը ինչ որ ձև օպտիմալ ձևով բաժանի այդ մասերի, թե դա մենք ենք ամեն դեպքում որոշելու ինչ մասերի բաժանել։ Ասենք 1/3-ը train, 2/3-ը test, տենց։ Տես, սովորաբար գործնականում մենք ուրիշ մեթոդների ենք դիմելու, բայց եթե դրա մասին հիմա չխոսամ, զուտ քո հարցին պատասխանեմ, սովորաբար եթե մենք ուզում ենք train test մասի բաժանենք, մենք ասենք պատահական ձևով որոշում ենք, ասենք եթե 25% ենք ուզում որպես test բազմություն դնենք, պատահական ձևով 25%-ը մեր տվյալների առանձնացնում ենք ու սարքում ենք test data։ Լավ, մերսի։ Բայց օրինակ եթե ասենք գործ ունենք հաջորդական տվյալների հետ, այսինքն ժամանակային շարքի հետ գործ ունենք, այսինքն այս տվյալներ են, որոնք ասենք օրական տվյալներ են, ուզում ենք մենք մի հատ ալգորիթմ գրենք, որ ասենք միջև այս պահը եղած օրերի հիման վրա ինչ որ մոդել ենք ստեղծել ու ուզում ենք որ ինքը հետագայում ճիշտ կանխատեսումներ իրականացնի արդեն հաջորդ օրերի համար, այդտեղ մեր ասենք test բազմությունը մենք ոչ թե խառնած տվյալներ կվերցնենք, այլ կվերցնենք օրինակ եթե ունենք 3 ամսվա տվյալներ, օրական կվերցնենք օրինակ, չգիտեմ, վերջի 30 օրվա տվյալները օրինակ էլի, այսինքն այդտեղ խառնելը այդքան իմաստ չունենա։ Բայց դա այն դեպքում, երբ որ մեր տվյալները հաջորդական են, այսինքն օրական, ամսական եւ այլն։ Բայց էսի հիմա մեր խնդիրը չի, սա ուղղակի ավելորդ ինֆորմացիա է ձեզ տալի, եթե շատ խորանը։ Հիմա այստեղ հարց է առաջանում, բա լավ, մենք ունենք տվյալներ ու տենց որպես այդպեսին չունենք բանը, տեստային տվյալներ։ Այդ դեպքում ինչ անենք։ Այդ հենց պատասխանը այն է, որ մեր ունեցած տվյալները բաժանենք training ու test մասերի, ոնց որ նկարագրեցի։ Այսինքն ինչ որ մասը վերցնենք, վերաբերվենք դրան որպես training dataset, մյուս մասն test dataset, ու եթե մենք այս training-ի վրա փորձենք optimal classifier կառուցենք, օրինակ այս training-ի վրա optimal-ը կլինի այս։ Քիչ առաջ ասածս պատճառներով էլի, այսինքն որ հնարավորինս քիչ սխալվենք այս տվյալների վրա, մեկը ինքը օրինակ այս տվյալների վրա մինիմում 4 հատ սխալ անելու է։ Ոստեղ նշված է որոնց վրա է անելու սխալները, այսինքն եթե այստեղ մենք հասկացել ենք որ rainy դեպքում no պետք է լինի, այստեղ rainy դեպքում yes է, այդտեղ արդեն ինքը մի հատիկ սխալ անելու է։ Ու նույն ձև մնացած տվյալների համար։ Շաքեն հարցում է։ Մենք բաժանում այս երկու մասերի ինֆոն լրիվ պատահական սկզբունքով ենք, չէ՞։ Հա, կոնկրետ այս օրինակում պատահական ձևով ենք իրականացրել։ Զուտ այստեղ գաղափարն է, էլի, որ ասենք մենք մեր տվյալները, ասենք ի սկզբանե կբաժանենք երկու մասի, որ գոնե, ասենք կարողանանք ստուգել։ Որովհետև եթե մենք այստեղ զուտ ասենք, որ հա, օքեյ, optimal classifier ենք ստացել, այտենց ծապտային կանցնենք առաջ, դա լավ չէ լինի, որովհետև փաստացի sense տվյալներ կան, որոնց վրա ինքը սխալվում է, էլի։ Գոնե մենք պետք է հասկանանք, որ ինքը սխալվելու է ու որոշ մի քիչ գոնե իմանում ենք, որ հա, 4-ը սխալ է անելու։ Այդ անորոշությունը ինչ որ ձևով մեղմվում է։ Հա, ու այստեղ ուրիշ հարցեր են առաջանում, էլի։ Հիմա այստեղ 14 հատ տվյալի վրա մենք ոնց որ կիսեցինք հավասար չափի 7 հատի վրա սովորեցինք, այն մյուս 7 հատի վրա փորձեցինք, տեսանք, որ այդ 7 հատից 4 հատի դեպքում սխալվել է մեր classifier-ը, ու այդտեղ կարող արդեն սկսենք, կարող չէ, էլի, սովորաբար պետք է մի հատ հասկանանք, թե ինչի է մեր classifier-ը սխալվում։ Այդ կարող լինի տարբեր պատճառներով, էլի, ասենք կարող լինի նենց, որ այդ
test data-ն, որ մենք առանձնացրել ենք, կամ այն training data-ն, որի վրա կատարել ենք ուսուցումը, ինքը ասենք, որ դեմ պատահական ձևով ենք բաժանել ու պատահական նենց է ստացվել, որ ասենք վատ տվյալներ են կոպիտ ասած եղել այդ մեր training dataset-ի մեջ, վատ են իմաստով, որ եթե հիմնականում rain-ի դեպքում yes է լինում, նենց է ստացվել, որ rain-ի դեպքում no այդ տվյալները ավելի շատ էին եղել ու դրա հաշվին, ասենք մեր classifier-ը այս որոշումն է կայացնում էլի որպես օպտիմալ, այլ ոչ թե այն մյուս որոշումը։ Ու մյուս ավելի կարևոր թերությունը այն է, որ մեր տվյալները շատ քիչ էին, ասենք 14 հատ տվյալի վրա, այտենց շատ հույս դժվար ունենանք, որ լավ ինչ-որ մոդել կարող է ստանանք, էլի։ Բայց իրականում այս խնդիրները ավելի շատ են ու հիմնականում մենք ուրիշ մոտեցումներ ենք իրականացնելու, որպեսզի այդ անորոշությունները վերացնենք, էլի, ու հնարավորինս լավ պատկերացնենք մեր classifier-ը լավն է, թե լավը չի։ Բայց նախնական մենք այս դատողությունները անում ենք, որպեսզի ոնց որ պատկերացնենք, էլի, ինչի հետ գործում ենք։ Տվյալներ են, որոնք բացարձակ ճշմարտություն չեն։ Այսինքն այն classifier-ները, որոնք մենք տվյալների վրա սովորելու ենք, իրենք սխալվելու են։ Ու մեր խնդիրն է հասկանանք, թե ոնց կարանք անենք, որ այդ սխալները քիչ լինեն։ Հիմա դե եթե հիշում եք մեր dataset-ը ուներ որոշակի այլ feature-ներ, որոնք մենք ի սկզբանե դուրս ենք թողել, հիմա եկեք ավելացնենք, հետ բերենք, օրինակ ջերմաստիճանը ավելացնենք։ Այս feature-ը ինքը ուղղակի մեզ ասում էր դրսում ինչ տիպի եղանակ է, ասենք պատոնից նայում ենք արևային է, հա, բայց ջերմաստիճանը ասենք ցուրտ է, ինչ որ մեղմ է, թե շոկ է։ Շաքե։ Ներես նշան ջան, մենք 20 րոպե ավել անելու ենք դասի, թե չէ։ Ես պատրաստ եմ անեմ, եթե չհասցնենք, էլի, մինչև 8-ը վերջացնենք։ Ես ուղղակի ուզում եի հասկանալ, բան դասամիջոց անելու ենք, թե չէ։ Այդ հարցը կարամ, եթե ուզում եք անենք, եթե չէ, չանենք։ Ես կողմ եմ 5 րոպե, եթե։ Եթե օքեյ, կանենք։ Եթե հնարավոր է 8-ին վերջացնենք։ Լավ, օքեյ, եթե դեմ մարդ կա, չանենք։ Տեսեք, չգիտեմ, ժողովուրդ, ես ոնց որ սովոր եմ 2 ժամ խոսալուն, էլի, ինձ որ իմ համար այդ խնդիր չի, բայց եթե այդ 5 րոպեն ձեզ կօգնի, որ իմ ասածը ավելի լավ յուրացնեք, մենք կարանք այդ ընդմիջումը անենք ու ոնց որ դրա փոխարեն ես կարամ ոնց որ ավելորդ բաներ հիմա ձեզ չասեմ, մենակ ասեմ այն ինչ որ այսօրվա համար նախատեսել եմ։ Ոնց որ տենց կարանք կոմպրոմիս մի հատ ինչ որ լուծում առաջարկեմ էլի։ Նա ով է ուզում այս բանը որ ընդմիջում անենք, լավ, եկեք տենց մի հատ հասկանամ ընդհանուր տրամադրությունները։ Լավ, եկեք անենք ամեն դեպքում։ Ես կփորձեմ շուտ բան անալ, ամեն ինչ ասեմ ավելի արագ, կենտրոնանալով մենակ այս բանի էականի վրա, կամ էլ եթե չէ, ովքեր որ շուտ դուրս կգան այսօրվա դասից, հետո իրենք վիդեոյով կկարողանան։ Հիմա այս պաուզա կտամ 5 րոպե ընդմիջում կանենք, անցկես կշարունակենք։ Ուրեմն մենք ավելացրեցինք եւս մեկ feature, ջերմաստիճանի հետ կապված feature-ն է, ու հիմա եթե հաշվի առնենք նաեւ այս feature-ը, այս դեպքում արդեն optimal classifier եթե ուզում ենք ստանանք, կլինի հետեւյալը, ասենք overcast cool-ի դեպքում պետք է որոշենք, որ yes, որովհետեւ այդ դեպքում ունենք ասես մի հատ տվյալ, որի համար yes է։ Օրինակ overcast hot-ի դեպքում տենում ենք երկու դեպքում է yes է եւ այլն։ Կարճ ասած, օրինակ ստեղ sense է գրված, որովհետեւ երբ որ rain-ը ու cool-ը, մի դեպքում yes է, մի դեպքում no է, այսինքն հստակ որոշում չենք կարող կայացնենք, կամ yes պետք է լինի, կամ no։ Ու նույնը սանի մեկ է mild այդ կոմբինացիայի դեպքում է, որ էլի չենք կարող վստահ ասենք էլի ամեն դեպս մեր տվյալների վրա։ Մեկ էլ օրինակ ինչ կլինի, երբ որ կոմբինացիան լինի rain hot։ Եթե նայում եք, մեր տվյալների մեջ այդ կոմբինացիան չի հանդիպում, բայց դա չի նշանակում, որ իրական կյանքում տենց չի կարա լինի։ Դրա համար
Այստեղ արդեն գործ ունենք ինչ-որ մի հատ խնդրի հետ, որը մենք պետք է հասկանանք, թե ոնց պետք է այդ խնդիրը լուծենք։ Իսկն մեր տվյալների մեջ կարա ինչ-որ կոմբինացիա չլինի, բայց իրական կյանքում կարա տենց բան հանդիպես, կամ տենց տվյալ հետագայում կարա գա։ Հիմա գործ ունենք sense մի հատ խնդրի հետ, որ մենց կոմբինացիա կարա լինի, որը մեր training data-ի մեջ չկա, ու այդ դեպքում արդեն պատկերացրեք, եթե այդպես մի հատ classifier ունենանք, ինքը արդեն պետք է պատահական ինչ-որ մի հատ որոշում կայացնի այդ դեպքում, ու երբ որ մենք ավելացնում ենք ավելի շատ feature-ներ, մենք մի հատ feature ավելացեցինք ու արդեն այդ կոմբինացիաների խնդիրը ունեցանք, բայց պատկերացրեք էլի, եթե մենք ավելացնենք այն մնացած feature-ները, այդ դեպքում արդեն այս խնդիրը գնալով ավելի կշատանա, որովհետև կոմբինացիաները ավելի հնարավոր կոմբինացիաները ավելի կշատանան։ Իսկ եթե մենք ունենանք այս 4 հատ feature-ները, այս դեպքում արդեն կոմբինացիաների քանակը կշատանա։ Նայեք, մենք ունենք 14 հատ տվյալ, ամեն այս մի feature-ը իր մեջ կարա մի քանի հատ կատեգորիա ունենա, ասենք այս Outlook-ը 3 հատ ունի, temperature-ը 3 հատ, էսի 2 հատ, էսի 2 հատ, այդ դեպքում ունենք 36 հատ հնարավոր, ասենք, բաներ, կոմբինացիաներ ու մեր տվյալների քանակը ընդամենը 14 հատ է, բնական է, որ նենց կոմբինացիաներ կան, որոնք մեր տվյալների մեջ չկան։ Ոստեղ արդեն հարց է առաջանում, թե բա լավ այդ բոլոր տվյալների համար ինչ որոշում պետք է մեր classifier-ը կայացնի, որ գոնե քիչ սխալվի։ Այստեղ արդեն մենք այս հարցին պատասխանելու համար կհասկանանք, թե տարբեր ալգորիթմներ այս խնդիրը ոնց են լուծում։ Օրինակ այսօրվա դասին K-nearest neighbors, մեկ է նաև այս ալգորիթմները կհասկանանք, թե ոնց են այս խնդիրը իրանք լուծում։ Հիմա հասկանանք, թե մենք ոնց կվարվենք, եթե ունենալով զուտ այսքան տվյալները, մեզ ասային, բա լավ, այս սրա համար ինչ որոշում կայացնենք։ Sunny, hot, normal, strong։ Սրա համար ինչ label տանք։ Օրինակ, ասենք Ալբերտ, ինչ ես կարծում, ինչ կանեիր դու։ Ես կնայի ստեղ մենք ունենք, որ Sunny, hot, high, strong-ի համար no-ի ասե, ու եթե մենք high-ը փոխենք, ընդամենը մի տվյալ է փոխվելու, ինձ թվում է no կլինի, որ մի տվյալ ենք ընդամենը փոխում, էլի։ Այսինքն հիմա Ալբերտը որ պատասխանում է, ինքը հիմնվում է այս դատողության վրա, ասում է, լավ, սրա նման ինչ տվյալ կա այս իմ տվյալների մեջ, այն նայեմ այդ դեպքում ինչ է տեղի ունեցել, այսինքն այդ դեպքում no-ա, լավ, ուրեմն ավելի հավանական է, որ այս սրա համար է no կլինի, դրա համար ասում եմ այդ տվյալները նայենք։ Կամ ասենք օրինակ ինքը կարար չեմ զուտ վերցներ Sunny-ն ու hot-ը մենակ վերցներ, նայր այս Sunny hot կաստը, այս երկու դեպքում է no ա եղել, okay։ Ուրեմն որոշում կայացնի, որ այս տվյալներին է no այդ label-ը տա։ Հիմա այս լրիվ նույն այս գաղափարի վրա հիմնվելով աշխատում է K-nearest neighbor ալգորիթմը։ Մասնավորապես, երբ որ մենք դիտարկում ենք տրված տվյալին ամենանման տվյալը, մենք գործ ունենք one nearest neighbor ալգորիթմի հետ, հայերեն ասած մեկ ամենամոտ հարևան։ Այս տվյալին ամենամոտ կամ ամենանման հարևանը, այսինքն սրա նման տվյալը, եկանք տեսանք, որ այս մեկն է, ու նայում ենք, սրա համար no է, ուրեմն ասում ենք լավ, սրան էլ այդ label-ը կտանք։ Հիմա դուք այս սրա հետ առնչվել եք, ոնց որ ես արդեն ասել եմ, նամփայի դասի ժամանակ կամ այդ կոդ սիգնալի խնդրի ժամանակ։ Ու այսի ոնց որ ինչ որ ձևով բնական ինտուիցիա է, այսինքն մենք եթե հիմնվելով մեր ինտուիցիայի վրա որոշում կայացնենք, տենց կանենք։ Հենց այս ալգորիթմը տենց է աշխատում։ Տրված տվյալի համար նայում ենք մեր training dataset-ի մեջ դրա նման ինչ տվյալ ունենք, նայում ենք այդ տվյալը ինչ label ունի ու արդեն այդ նոր եկած տվյալը համապատասխան այդ label-ի բան ենք անում, դասակարգում ենք։
Այս ալգորիթմի աշխատանքի համար մենք պետք է սահմանենք, թե ինչ նկատի ունենք ամենամոտ կամ ամենանման ասելով։ Իսկ այդ հարցին պատասխանելու համար մենք արդեն գիտենք, որ օրինակ վեկտորների միջև հեռավորությունը, ասենք, ինչ ձևեր կան չափելու համար։ Օրինակ ինչ տենց մեթոդներ գիտեք։ Բանավոր ասեք, անցնենք առաջ։ Էվկլիդյան հեռավորությունը։ Ասենք Էվկլիդյան հեռավորությունը, էլ ինչ գիտեք։ Մանհեթենյան։ Մանհեթենի հեռավորություն։ Բայց էլի տենց մի շարք մեթոդներ կան, իսկ այն դեպքում, երբ որ ունենք տեքստային տվյալներ կամ ասենք կատեգորիաներ ունենք, որոնք թվային չեն, այդ դեպքում արդեն օրինակ ասա շուտով կտենանք, թե տենց դեպքում ինչ մետրիկա կարանք օգտագործենք։ Այս մեթոդի ընդհանուր առմամբ լավ ու վատ կողմերը այն է, որ լավ կողմերն ավելի շուտ որ ինքը շատ պարզ է ու իրան կարանք կիրառենք թե թվային տվյալների վրա, թե ոչ թվային տվյալների վրա, ասենք մի հատ պետքա թիվ որոշենք, այսինքն մի հատ պետք է հասկանանք, թե քանի հարևաններ ենք դիտարկում ու սովորաբար այդ թիվը վերցնում ենք կենտ թիվ, օրինակ կարաք ասեք, թե ինչի ենք սովորաբար կենտ վերցնում։ Իհարկան, օրինակ նամվել։ Որ զույգ վերցնենք, կարող է ուղիղ կեսը yes լինի, ուղիղ կեսը no լինի, ոնց որ էլի 50-50 լինի։ Օրինակ 4 հարևան եթե դիտարկենք, կարող է եթե 2 կլաս ունենք, կարող է 2 հատը լինեն մի կլասի, այն մյուս 2 հատը լինեն մյուս կլասի, դրա համար ավելի ոնց որ բանա քիչ վնասակար է վերցնելը կենտ թիվ հարևանների համար։ Մանվելը հարցումի։ Ահա, իսկ եթե կլասները ոնց որ կենտ թվով են, այդ դեպքում զույգ թիվ պետք է վերցնենք։ Հա, դա դեպքում արդեն տեսեք, մենք այս խնդիրը միշտ կարանք ունենանք իրականում անկախ բաների հարևանների քանակից, այսինքն կարող է 3 հատ կլաս ունենանք, այդ դեպքում վերցնենք օրինակ 3 մոտ հարևանները, ամեն մեկը մի կլասի լինեն ու էլի այդտեղ չկարանանք որոշում կայացնենք, կամ օրինակ թեկուզ 5 հատ հարևանները դիտարկենք 3 կլասերի դեպքում, 2 կլասերը ունենան հավասարաչափ, 2 կլաս, 2 տվյալներ ունենան նույն տարբեր կլասեր, ու էլի մենք չկարողանանք որոշում կայացնել, թե որ կլասի տվյալը, որ label-ը տնենք այդ նոր տվյալին, զուտ կենտ հատ հարևաններ դիտարկելով մենք այս խնդիրը մի քիչ գոնե մեղմում ենք, բայց նենց չի էլի, որ բոլոր դեպքերում այս խնդիրը հարցի լուծում է ապահովում։ Զուտ մեկ էլ այն ասեմ, որ մենք խոսացինք մեկ հարևանի դեպքում ինչ ենք անում, այսինքն երբ որ մենք դիտարկում ենք ամենամոտ տվյալը, մենք հենց վերցնում ենք այդ ամենամոտ տվյալի label-ը, բայց այն դեպքում երբ որ մենք դիտարկում ենք, ասենք 3 ամենամոտ հարևանները, այդ դեպքում նայում ենք այդ 3 ամենամոտ ամենանման տվյալները ինչ label-ներ ունեն ու վերցնում ենք դրանց ամենաշատ հանդիպողը, ասենք եթե այդ 3-ից 2-ում հանդիպում է մի կլասը, ուրեմն այդ նոր տվյալին տալիս ենք այդ կլասների label-ը։ Արտոն հարցունի։ Իսկ եթե կահատ ամենամոտ տվյալները զույգ հատ են ու զույգ քանակությամբ yes ու no ունեն, էլի որն ենք ընտրում այդ դեպքում։ Մի հատ նորից։ Օրինակ եթե մի հատով տարբերվողը չէ, նայեցինք այնտեղ, եթե 2 հատ կա տենց ամենամոտ ու երկուսն է տարբեր կլասերի են պատկանում, ինչ ենք անում այդ դեպքում։ Այդ դեպքում արդեն ոնց որ ունենք ինչ-որ մի հատ դեպք, որ պետք է պատահական որոշում կայացնենք, էլ այսինքն այստեղ եթե մեկ ամենամոտ հարևանն ենք նայում, ուրեմն դրանցից մեկը այնքան որ պետք է վերցնենք, դրա label-ը տանք, էլ այսինքն այդտեղ ոնց որ այդ probability-ը հա լինում, էլի true-ները բաժանում ենք բոլոր դեպքերի ու ըստ դրա որոշում ենք ինքը ինչ լինի, հա։ Չէ, երբ որ տես, եթե խոսքը գնում էր այս օրինակի մասին, որ ես հարցրեցի, սրա մասին ես հարցնում։ Պես ընդհանուր եմ չէ հարցնում։ Լավ, այդ ընդհանուր հարցը այս սրա վրա ձևակերպի, ես հենց սրա վրա պատասխանեմ, որ քո համար ավելի բարձր լինի, եթե իմ հարցը էլա, իմ պատասխանը եթե էլա
չի պատասխանել քարցին։ Օրինակ ստեղ նայեցինք այն D2-ը չէ, որը պես ամենա մոտ ու մենակետեր չէ, եթե մի հատ է դրանից տվյալ լիներ ու վերջում play tennis-ը լիներ yes։ Այդ դեպքում պատահականորեն ենք չէ՞ ընտրում։ Այո, որովհետև երկու հատ բան ունենք, երկու հատ տվյալ ունենք, որը սրան ամենամոտն է, ու դրանցից մեկը պետք է վերցնենք ու զուտ ուղղակի իսկ եթե շատ ունենք, նայում ենք որի կլասն է ավելի շատ է։ Այո, եթե շատ ունենք yes, ուրեմն այդ yes-ի վրա ենք հիմնվում։ Հա, մեր մոտ այս բաները այս դեպքում որ սենց անում ենք, մեր կշիռները մնում է, հա, ակտուալ է դեռ իրանք։ Ինչ կշռի մասին է խոսքը գնում։ Որտեղ օրինակ եթե հետգասելի են դատային, որ օրինակ բերեմ, օրինակ էլի նույն ձևի երկու հատ լիներ մեր D2-ը, ոչ D2-ը, այսինքն մի տվյալով է տարբերվում, բայց միտեղ outlook-ն է տարբերվում, միտեղ one-ն է տարբերվում, ու ասենք նենց է, որ Sunny դեպքում երբեք, համարյա երբեք մենք չենք խաղալու, էլի։ Ոնց որ եթե կշիռները տարբերություն լինի։ Այստեղ կշիռների մասին խոսք չի գնում։ Այստեղ կշիռներ որպես այդպեսին չունենք մենք, էլի, եթե խոսքը գնում է այն։ Բոլոր հավասար են։ Հա, մենք իրականում կարանք, եթե մեր խնդիրը նենց է, որ ուզում ենք ավելի կարևորություն տանք ինչ-որ feature-ին, այդ արդեն ոնց որ ուրիշ բան է, էլի, բայց դասական հենց այդ k-nearest neighbors ալգորիթմը ինքը տենց առավելություն չի տալիս feature-ներին, էլի։ Տարբերություն չի դնում։ Լավ, օքեյ։ Գործնական դասին կտենանք, թե ինչ ալտերնատիվներ կան, էլի, ընդհանրապես, ասենք, հենց այս դասական բանից ինչ-որ շեղումներ կան, էլի, ալգորիթմից։ Բայց ես հիմա մի քիչ առաջ անցնեմ։ Այստեղ խոսքը գնում է այն բանի մասին, ինչ որ ես նոր ասացի, այսինքն նայում ենք կա ամենամոտ հարևանները ու prediction-ը անում ենք հիմնվելով ամենաշատ հանդիպող label-ի վրա։ Այսինքն նայում ենք թե ամենաշատը որ label-ն է հանդիպում այդ ամենամոտ տվյալների մեջ ու այդ նոր եկած տվյալին տալիս ենք այդ label-ը։ Իր թերություններից է այն, որ ոնց որ ստեղ մենք բան ենք անում, էլի, ամբողջ այդ նոր եկած տվյալի համար ամբողջ մեր training dataset-ի վրայով պետք է անցնենք, հաշվենք նմանություններ կամ հեռավորություններ ու ասենք ոնց որ այդքան էլ պրակտիկ չի, էլի, եթե պատկերացնենք, որ ունենանք շատ մեծ data set, ամեն անգամ ասենք այդ հեռավորությունները ինչ որ տվյալի ու մեր ունեցած տվյալների միջև այդ հեռավորությունները հաշվելը ինքը ժամանակատար ու ծախսատար գործընթաց է ու մեր գործը դանդաղացնում է։ Դրա համար ինքը իր պրակտիկ կիրառությունը մի քիչ սահմանափակ է այդ իմաստով։ Տենց գրաֆիկորեն եթե պատկերացնեք, պատկերացեք ունենք այս տվյալները, երկչափ, այսինքն երկու հատ feature ունենք ու ամեն կետը 3 հատ կլասի կարա պատկանի, ոնց որ կարմիրներ, կապույտներ ու կանաչներ։ Եթե սրա վրա աշխատացնենք one nearest neighbors ալգորիթմը, ուրեմն ինքը այս հատվածներում, ասենք որոշում կայացնելուց, այստեղ եթե ինչ-որ մի հատ կետ լինի, այս մտնիկի բանը որ պահել եմ, ուրեմն այդտեղ ինքը կարմիր կլինի, որովհետև այստեղ եթե կետը լինի, ասենք եթե Էվկլիդյան իմաստով ենք նայում, Էվկլիդյանով այս կետը ամենամոտիկը կլինի, դրա համար այստեղ օրինակ կարմիր է նշված։ Ու տենց այս բաները տարածքները, որ առանձնացված են, դրանք հենց այդ իմաստով են առանձնացված, որ այդ տարածքներում եթե կետ լինի, ուրեմն այդտեղ կանաչ կլինի, այստեղ կապույտ կլինի։ Եթե փոխենք, դիտարկենք օրինակ 5 ամենամոտ հարևանները, այստեղ արդեն պատկերը լրիվ փոխվում է։ Ու այն դեպքերում, երբ որ սպիտակ է, այդ դեպքում որոշում չենք կարողանում կայացնել, այսինքն ինչ-որ գործում ենք անորոշության հետ, որովհետև օրինակ եթե այստեղ մի հատ կետ լինի, ամենամոտ 5 հարևանները, որ վերցնում ենք, էսա, ու էսա, այստեղ ունենք երկու հատ կանաչ, երկու հատ կապույտ, ու այդտեղ արդեն չենք կարող որոշենք հիմա կանաչ պետք է լինի, թե կապույտ պետք է լինի։ Դրա համար այս տարածքը սպիտակով է։ Ու նույնիսկ մնացած տեղերը։ Այս որ ավելի լավ պատկերացնենք, թե այդ ալգորիթմը ոնց է աշխատում։ Հիմա այդ distance measure-ները կամ թե ոնց ենք մենք կարողանում հաշվել նմանությունը կամ հեռավորությունը, էլի վեկտորների միջև։ Պատկերացեք ունենք երկու հատ վեկտոր x ու y',
Ասենք ուզում ենք հասկանանք այս երկու վեկտորները իրար ինչքան նման են կամ ինչքան մոտ են։ Նա գիտենք Էվկլիդյան հեռավորությունը, ոնց են հաշվում այս երկու վեկտորների միջև, Մանհետեն հեռավորությունը ոնց են հաշվում։ Կա նաև այտենց կոռելացիոն հեռավորություն, որը 1-ից 1 հանած Պիրսոնի կոռելացիան է, որը դուք անցել եք հավանականության տեսության ժամանակ։ Իսկ թե ինչի է 1 մինուսը արած, կարաք մտածեք, եթե մի անգամից ակնհայտ չի ձեր համար պատասխանը, մյուս դասին կամ գործնական դասին կարանք քննարկենք ու եթե գործ ունենք, ասենք թվային տվյալների համար էին, եթե գործ ունենք ոչ թվային տվյալների հետ, ասենք տեքստային տվյալների հետ, գոյություն ունի sense humming distance, որը արդեն ոնց է աշխատում, նայում ենք ամեն կոորդինատար կոորդինատ, ասենք սրանք պատկերացրեք ոչ թե թվեր են, այլ տեքստեր են, նայում ենք արդյոք այս առաջի տեքստը հավասար է այս երկրորդ տեքստին, այսինքն կատեգորիաներ է, էլի, պատկերացրեք ստեղ գրած է hot, ստեղ գրած է օրինակ mild, ենթադրենք նույն բանին են վերաբերվում, նայում ենք, եթե իրանք իրար հավասար չեն, ուրեմն 1 է լինում, սա ինդիկատոր ֆունկցիան է, այսինքն ինքը հավասար է 1-ի, եթե այս պայմանը տեղի ունի, հավասար է 0, եթե այս պայմանը տեղի չունի։ Այսինքն եթե այս տվյալները տարբերվում են իրարից, ուրեմն այդ դեպքում ստեղ 1 է լինում։ Այսինքն ոնց որ հեռավորությունն է ինքը ու եթե ինքը ինչքան 0-ին մոտ է, նշանակում է այդ երկու վեկտորները իրար նման են։ Այսինքն երբ որ տարբերվում են ինչ-որ կոորդինատներում տվյալները, նշանակում է այդքան հեռու պետք է լինի, այդքան տարբեր պետք է լինեն այդ վեկտորները իրարից։ Դրա համար ստեղ ինքը 1 է դնում այն ժամանակ, երբ որ այդ բաները իրարից տարբեր են, համապատասխան էլեմենտները։ Ու տենց գումարում է բոլոր կոորդինատների այդ տվյալները ու արդյունքում ինչքան 0-ին մոտ է լինում, նշանակում է, որ այդքան իրար նման են այս երկու վեկտորները։ Հարց կա ստեղ։ Ես առաջ անցնեմ, ուրեմն հիմա ստեղ պատկերացրեցինք, եթե մենք մեզ նենց կոմբինացիա գալի, որ մեր training dataset-ի մեջ չկա, KNN ալգորիթմը մեզ մի հատիկ լուծում տվեց։ Իսկ մենք նայում ենք այդ կոմբինացիային ամենամոտ տվյալը կամ տվյալները ու դրանց հիման վրա կատարում ենք որոշումը։ Հիմա ծանոթանանք մեկ այլ ալգորիթմի հետ, որը ավելի հավանականային լուծում առաջարկում է խնդրին։ Հիմա ծանոթանանք նաև այս ալգորիթմի հետ կարճ ասած, դրա համար մի քանի բանաձև ես հիշեցում անեմ, ունենք պայմանական հավանականությունը, ունենք A-B պատահարներ, դա հաշվում ենք այս բանաձևով, գոյություն ուներ տենց մի հատ շղթայի կանոն, որ օրինակ երկու պատահարների համատեղ տեղի ունենալը կարանք վերացենք այդ շղթայի կանոնով, ներկայացնենք sense, ասենք պայմանական հավանականություն A պատահարի հավանականությունը, եթե տրված է B-ն, բազմապատկած B-ի տեղի ունենալու հավանականությունը ու նույնը հակառակ հերթականությամբ, սա շղթայի կանոնն է, որը ձեզ արդեն ծանոթ է, այդ շղթայի կանոնի հիման վրա մենք կարողանում ենք պայմանական հավանականությունը ներկայացնենք այս բանաձևով, ստե ուղղակի այս համարիչում տեղադրել ենք սրանցից որևէ մեկը, սա արդեն Բայեսի կանոնն է, այստեղ նաև ներկայացնենք բան, որպես հիշեցում, եթե ունենք երկու անկախ պատահարներ, հետևաբար այդ համատեղ տեղի ունենալը իրանց հավասար է այդ երկուսի առանձին տեղի ունենալու հավանականությունների արտադրյալին ու նաև A-ի տեղի ունենալը B պայմանով նույնն է ինչ որ A-ի տեղի ունենալը, որովհետև A-ն ու B-ն իրարից անկախ են։ Մեկ էլ չեմ հիշում ձեր հավանականության դասին դրա մասին խոսվում է թե չէ, բայց գործ ունենք ստեղ պայմանական անկախության հետ, որ կասենք, որ A-ն ու B բաները, պատահարները պայմանականորեն անկախ են C պատահարի պայմանով ու դա կնշանակենք հետևյալ կերպ, ասենց ասենք A-ն ու B-ն անկախ են, նշանակում ենք sense A-ն, այս ուղղայացի նշանն ենք դնում B, իսկ այս դեպքում, եթե ուզում ենք ասենք A-ն ու B-ն անկախ են C պայմանով, դա sense ենք նշանակում ու ոնց որ դրա սահմանումն է այնա, որ հավանականությունը, որ A-ն ու B-ն համատեղ տեղի կունենան C պայմանով, նույնն է, որ ինչ որ A-ն տեղի ունենա C պայմանով,
ու b-ն տեղի ունենա c պայմանով։ Եվ a-ի պատահարի տեղի ունենալը b ու c-ի պայմանով նույնն է ինչ որ a-ի տեղի ունենալը c պայմանով։ Այսինքն ստեղ b-ն դեր չի խաղում ու նույնը հակառակ դեպքում, երբ որ ուզում ենք b-ի հավանականությունը հասկանանք, երբ որ անոցն c-ն տրված են, սա նույնն է ինչ որ b-ի հավանականությունը, երբ որ մենակ c-ն է տրված։ Ստեղ սա պետքա բան անեք, հիշեք այս սահմանումը, որ հետագայում չշփոթեք, իսկն հեսա ես երբ որ ներկայացնեմ ալգորիթմը, ինքը շատ հաճախ որոշակի շփոթմունք է առաջանում։ Հիմա այս նաև այս ալգորիթմը հիմնված է այն ենթադրության վրա, որ մեր feature-ները, այսինքն այդ բնութագրիչները, ասենք կլինի դա եղանակ, այդ outlook եւ այլն, այդ դրանք իրարից անկախ են label-ի պայմանով։ Այսինքն եթե տրված է label-ը, մեր ենթադրությունը այն է, որ այդ feature-ները անկախ են իրարից։ Ոչ թե այդ feature-ները առհասարակ իրարից անկախ են, ոչ, այդ ենթադրությունն այն է, որ այդ feature-ները անկախ են իրարից label-ի տրված լինելու պայմանով, այսինքն կախված նրանից թե դա yes է, թե no է։ Ու այդտեղ արդեն մենք այս ենթադրությունը անելով կարողանում ենք այս map decision rule-ը բարձրացնենք։ Այսինքն մենք եթե հիշում եք, ձևակերպեցինք խնդիրը sense, որ մենք որոշում ենք կայացնում հիմնվելով այս պայմանական հավանականության վրա, նայում ենք թե որ label-ի դեպքում է այս հավանականությունը ամենամեծը լինում ու վերցնում ենք դրա label-ը որպես կանխատեսում։ Հիմա երբ որ մենք այս ենթադրությունը անում ենք, մենք կարողանում ենք այս արտահայտությունը բարձրացնել ու մեր տվյալներից արդեն հասկանանք թե ոնց կարանք այս արտահայտության արժեքը հաշվենք։ Հիմա ես ոնց որ օգտագործում եմ նախորդ սլայդում ներկայացրած բանաձևերը, պայմանական հավանականությունը դա ներկայացնում եմ այն chain rule-ով արտահայտությունն աստեղ գրված, բաժանած պայմանի հավանականությանը։ Սա եւս մի քայլ եթե առաջ անցնենք, տեսեք, ստեղ այս համարիչ հայտարարի գրվածը ընդհանրապես դեր չի խաղում, որովհետեւ մեր օպտիմիզացիայի խնդիրը կախված է y-ի արժեքից։ Այսինքն հավանականությունը եթե հիշում եք, մենք հաշվում ենք ուղղակի նայելով թե մեր տվյալների մեջ քանի անգամ է հանդիպում այդ կոնկրետ կոմբինացիան։ Ու անկախ նրանից թե որ կլասի դեպքում ենք հաշվում այս արտահայտության արժեքը, այս հայտարարի արժեքը լրիվ նույնն է։ Դրա համար կապ չունի, սա մեզ կարանք անտեսենք, երբ որ դիտարկում ենք, երբ որ ուզում ենք լուծենք այս օպտիմիզացիայի խնդիրը։ Ինչի է այն օպտիմիզացիայի խնդիրը, որտեղ մենք ուզում ենք ստեղ գտնենք այն y-ը, որը տալիս է այս արտահայտությանը ամենամեծ արժեքը։ Ու այդ y-ը մենք կհամարենք մեր prediction-ը։ Ռաֆին հարց ունի։ Այսքան բացատրեցիք, բայց ես նկատ անցլավ չհասկացա, այդտեղ կարանք անտեսենք հայտարարը։ Նայ, երբ որ մենք հավանականություն ենք ուզում հաշվենք, այստեղ պատկերացրա գրված է, ասենք, outlook հավասար է, չգիտեմ, sunny, temperature հավասար է hot։ Մենք ուզում ենք այդ պատահարի հավանականությունը հաշվենք։ Մենք ոնց ենք դա անում, գնում ենք, նայում ենք քանի անգամ է հանդիպել sunny, hot, այդ կոմբինացիան ու այդ ինչ որ մի հատ թիվ է ստացվում, ասենք այդ կոմբինացիայի հանդիպելու քանակ բաժանած ընդհանուր տվյալների քանակի վրա։ Ու հիմա դա մի հատ թիվ է ստեղ գրված։ Բայց այս մասը արդեն կախված է y-ի արժեքից, իսկ y-ը մեր մոտ yes է կամ no է։ Հիմա մենք ոնց որ որպեսզի հասկանանք թե որի դեպքում է այս արտահայտությունը մեծագույն արժեք ընդունում, մենք մի հատ ստեղ տեղադրում ենք yes, մի հատ տեղադրում ենք no։ Հիմա երկու տարբեր բաներ ենք հաշվում մենք, բայց այդ երկու բաները, որ մենք հաշվում ենք, այդ երկուսում էլ բանը հանդես է գալի այս մենակ այս արտահայտությունը, որը նույն թիվն է, ենթադրենք 14/14 է ենթադրենք, այդ երկու դեպքում էլ ինքը հանդիպում է։ Երկու կլասերի դեպքում էլ։ Մեզ հետաքրքիր է թե որ կլասի դեպքում է այս արտահայտությունը լինում մաքսիմալ։ Այսինքն կրճատման նման ինչ-որ բան ենք անում, հա։
Հա, հեսա որ ես թվային օրինակը բերեմ, այդտեղ ինձ թվում է ավելի པարզ կլինի։ Կարճ ասած, սա դուրս է գալիս ընդհանրապես հաշվարկից, մենակ մնում են այն մասերը, որոնք կախված են y-ից, ու ստեղ էլ արդեն ոնց որ քանի որ մենք ստեղ էս ենթադրությունը արել ենք, որ այս feature-ները իրարից անկախ են label-ի պայմանով, մենք սա ուղղակի ստեղ բացված է գրած, երբ որ մենք գրում ենք մեծատառ x հավասար է x, ստեղ մուք են իրանք արած, որովհետև վեկտորներ են։ Այսինքն մենք գործ ունենք ինչ որ feature-ների հետ, ասենք պատկերացեք m հատ feature ունենք։ Ասենք այս x1-ը այն մեր outlook-ն է, այս xm-ը պատկերացեք այն ջերմաստիճանն է։ x1-ը ընդունում է մի հատ արժեք, xm-ը ընդունում է մի հատ արժեք։ Այսինքն սա ու սա լրիվ նույն բանն է գրած, ուղղակի ստե բացված է գրված։ Հիմա երբ որ մենք այն ենթադրությունը անում ենք, որ այս ամեն մի feature-ը մյուս feature-ների նկատմամբ անկախ է label-ի պայմանով, նշանակում է այս արտահայտությունը մենք կարող ենք գրենք արտադրյալի տեսքով։ Ինչի որտեղ մենք տենց սահմանել ենք այս պայմանական անկախությունը։ Եթե երկու պատահարներ անկախ են մի ուրիշ պատահարի պայմանով, ուրեմն իրանց հավանականությունը հավասար է 2-ի արտադրյալին։ Ու նույնը տարածվում է, եթե ունենք 2-ից շատ պատահարներ։ Ստեղ ունենք 2-ից շատ պատահարներ, դրա համար հիմա սրանց, քանի որ ենթադրությունը այն է եղել, որ սրանք զույգ առ զույգ անկախ են իրարից, կարող ենք գրենք արտադրյալի տեսքով։ Ու ընդհանուր առմամբ այս արտահայտությունը գալիս է դառնում է սրան։ Ու այս y-ի հավանականությունը նույն ձև մնում է, ու մի հատ էլ ունենք արտադրյալ ամեն մի feature-ի համար, կարճ ասած, այս արտահայտությունները ստեղ որ բազմապատկած է իրար, ստեղ ուղղակի կարճատ գրած է արտադրյալի տակ։ Նա որպեսզի սա լավ պատկերացնեք, թե ինչ է գրած, հեսա ես այս օրինակի վրա ցույց եմ տալու, հաշվարկը իրականացնելու ենք։ Հələ որ այսքանը ֆիքսեք, մնացածը օրինակի վրա པարզ կլինի։ Հիմա այս naive bias ալգորիթմը որոշումը կայացնում է հիմնվելով այս արտահայտության վրա։ Սա ուղղակի հաշվարկ է կատարվում, այսինքն նայում ենք մենք, հաշվում ենք այդ կլասի տեղի ունենալու հավանականությունը, մեկ է առանձին հաշվում ենք այս պատահարների հավանականությունները ու բազմապատկում ենք իրար։ Ու այս նույն գործողությունը կատարում ենք ամեն կլասի համար, նայում ենք այդ արտահայտություններից որն է եղել մեծագույնը, դրա համապատասխան կլասն է վերցնում ենք որպես կանխատեսում։ Հիմա օրինակը, որ ասում եմ, դիտարկենք։ Հիմա տեսեք, ստեղ ուզում ենք հասկանանք սրա համար ինչ որոշում պետք է կայացնենք։ Հաշվարկը ոնց է տեղի ունենում։ Տեսեք, ստեղ այս բանաձևը գրված է։ Ինչ ենք անում։ Ուրեմն նախ պետք է հաշվենք հավանականությունը, որ y-ը հավասար է positive, այսինքն y-ը հավասար է yes։ Եկանք ստեղ։ Yes-երը հաշվում ենք քանի հատ են։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9։ 9 հատ yes-ը, ընդհանուր քանի հատ տվյալը 14 հատ է։ Եկանք ստեղ 9 14-րդ։ Այս մենակ այս հավանականության արժեքը 9 14-րդ է։ Բազմապատկած։ Հիմա ստեղ այս 4 հատ բաները այս արտահայտության արժեքն է։ Ինչի է 4 հատ, որովհետև ստեղ ունենք 4 հատ արժեք, որոնցից ամեն մեկը համապատասխանում է մի հատ feature-ին։ Եկանք ստեղ։ Feature ասելով նկատի ունեմ սրանք։ 4 հատ feature ունենք։ Հիմա ստեղ sun-ի hot normal strong։ Նախ sun-ին։ Եկանք ստեղ outlook-ը sun-ի։ Քանի հատ տես դեպք կա։ 1, 2, 3, 4, 5։ 5 հատ տվյալը ու քանի որ հիմա մենք ոնց որ գործ ունենք yes-երի հետ, իսկ մենք ստեղ մենակ yes-ի դեպքն ենք դիտարկում, yes պայմանով։ Ստեղ պետք է sun-իների քանակը հաշվենք, այն դեպքում, երբ որ ստեղ yes է գրված։ Այսինքն ստեղ sun-ի ընդհանուր sun-իները ուրեմն 5 հատ են, բայց քանիսն են դրանցից, որ yes են, տեսեք ստեղ sun-ին ու yes-երը 1 ու 2 հատ են։ Այսինքն 2 հատ են այն դեպքերը, երբ որ sun-ին ու yes-ը իրար հետ համապատասխանում են, ու 9 հատ են այն դեպքերը, որոնք որ yes են։ Հետո անցանք hot-ին։ Եկանք ստեղ նայում ենք temperature hot ու նայում ենք ստեղ որ yes լինի։ Hot yes 1, hot yes 2։
2 ատեն ու էլի, դե քանի որ yes-ն է, այստեղ բոլորի դեպքում 9-ն է, որովհետև yes-երի քանակը 9 է։ Ու տենց նորմալն է, նայում ենք նորմալ ու yes այդ կոմբինացիան։ Նորմալ yes 1 2 3 4 5 ու 6։ Դրա համար այստեղ 6 է գրած։ Ու ընդհանուր առմամբ այս արտադրյալը արդեն մեզ տալիս է մի հատ թիվ ենք ստանում։ Բազում պատկում ենք այս սրանք իրար 0.0007 ենք ստանում։ Հիմա այս նույն գործողությունը կատարում ենք no դեպքի համար։ Այստեղ գալիս ենք no 9-ատ yes-էր նշանակում է 5-ատ no-ա։ 5 14-րդ։ Ու նույն ձև են մնացած բաները հաշվում ենք, բազում պատկում ենք իրար, սրանն է ստացվում է 0.01։ Հիմա որպեսզի որոշում կայացնենք սրա համար ինչ label պետք է տանք, նայում ենք սրանցից որն է մեծ, այսի մեծը, всё, ուրեմն իր սրա label-ը տալիս ենք no։ Այս classifier-ը տենց է աշխատում։ Ռաֆի, օրինակ քեզ բարձր։ Հա, հստակ անունը։ Հիմա այն հարցիդ եմ պատասխանում, թե ինչի է, որ այստեղ բաժանած այն բանը հաշվի չենք առնում։ Եթե հիշում ես, բաժանած էր հավանականություն, որ x-ը հավասար է x, այսինքն հավանականություն, որ այս կոմբինացիան տեղի կունենա։ Այս երկու արտահայտություններ հաշվելու ժամանակ այստեղ հայտարարում այդ արտահայտությունը հանդիպելու է։ Այսինքն այս արտահայտությունը ուղղակի scale-ն է փոխվելու, էլի, այսինքն ինչ որ մի հատ արտահայտության բազում պատկած են դնելու այս երկու թվերը նույն թվով։ Ու էական չի էլի, այսինքն եթե այդ թիվը մենք չբազում պատկենք, այս մեծությունները չեն փոխվելու, որոշում կայացնելու վրա դա չի ազդելու։ Այս էլ էր բարձ։ Կարենը հարց ուներ։ Հա, այստեղ weight-երի գաղափարը հնարավոր է ներառել ինչ որ մի ձև։ Այսինքն որ sun-ի probability-ն ավելի մեծ արժեք ունենա, քան normal-ի, ասենք։ Հա, հնարավոր է դա անել, այսինքն զուտ եթե weight նկատի ունես, ասենք սրա դիմաց ինչ որ մի հատ բան բազմապատկենք, դե երևի չի լինի։ Ես մտածում էի բան, կարող է աստիճան բարձրացնել ինչ որ չգիտեմ։ Հիմնականում ինչքանով ինձ հայտնի է, տենց բաներ չի արվում այս ալգորիթմի ժամանակ։ Բայց միգուցե տենց ինչ-որ մոտեցում կա, ինձ հայտնի չի, կամ միգուցե ասենց մտածենք ինչ-որ մի հատ բան տենց հետաքրքիր լինի, էլի, բայց ինձ ամեն դեպս հայտնի չի, էլի, չի հանդիպել տենց բան, որ ինչ-որ feature-ներին weight-էր տան, էլի։ Եթե ուզում ես, ասենք, ինչ-որ մի հատ կարևորություն ներմուծես, չէ, ավելի լավ է արի ինչ-որ բան չասեմ, հիմա, որ զոտ կարող է իմաստ չունենա, էլի, պետք է մտածել ուղղակի։ Այսքանը հաշվարկների հետ կապված, հիմա մի հատ գաղափար ասեմ, որ հիմնականում իրականացվում է, որպեսզի ինչ-որ խնդիրներից խուսափենք։ Տեսեք, իրականում հնարավոր է, որ մենք ինչ-որ մի հատի կոմբինացիա լինի, որ այս արտադրյալի ժամանակ, լավ սենց ասեմ, պատկերացեք, ուրեմն ստեղ rain մեկ է, տեսեք, overcast-ի դեպքում բոլորը yes են։ Բայց մեր հաշվարկների դեպքում մենք կուզենանք հաշվենք նաև overcast no տարբերակը, այսինքն այն բոլոր տվյալները, որտեղ overcast-ը ու ստեղ no-ը գրած։ Փաստացի մեր տվյալների մեջ տենց տվյալներ չկան, հետևաբար եթե մենք ուզենանք հաշվենք այդ բանը, պատահարի հավանականությունը, մենք ստեղ միտեղ ունենալու ենք 0։ Այսինքն եթե սրանցից մեկը լիներ overcast, եթե ստե overcast լիներ, այս արտահայտությունը հաշվելու ժամանակ ստե մենք 0 ենք ունենալու ու արտադրյալի ժամանակ այդ ընդհանուրը 0 էր դառնալու։ Ու զուտ են բանի հաշվին, որ մեր տվյալների մեջ այդ կոմբինացիան չկա, այս բոլոր արժեքները արդեն անիմաստ էին դառնալու ու ոնց որ այս բանը label-ը կոպիտ ասած մրցունակ չէր լինելու սրա հետ։ Դրա համար որպեսզի մենք այս խնդիրը լուծենք, մի հատ բանը մեթոդ կա, կոչվում է Laplace smoothing, Laplace-ի ոնց որ հարթեցում։ Ինչ ենք անում, մենք տենց դեպքերի համար զուտ մի հատ գումարում ենք 1 բոլոր բաներին, տվյալներին ու բաժանում ենք, ասենք ունենք a-ն բաժանած b, այս a-ն b-ն վերաբերվում է սրան, օրինակ 3-ը բաժանած 5, 3-ը a-ն է, 5-ը b-ն է։
Որովհետեւ այդ խնդրից խուսափենք, մենք համարիչին գումարում ենք 1, հայտարարին գումարում ենք 2։ Ու 2 գումարում ենք այն դեպքում, երբ որ գործ ունենք 2 կլասանի կլասիֆիկացիայի խնդրի հետ։ Եթե գործ ունենանք 4 կլասանի խնդրի հետ, ստե կգումարենք 4, օրինակ։ Հիմա զուտ լոգիկայի իմաստով ասեմ ինչի է այս գործողությունը կատարվում։ Մենք ոնց որ արհեստական ձևով ասում ենք գոնե միատիկ տվյալ ամեն մի կոմբինացիայից մենք պետքա ունենանք։ Ու մենք ոնց որ երբ որ մի կոմբինացիայի համար մի հատ տվյալ ենք ավելացնում, մենք նաև ոնց որ նույն կլասի տվյալ ավելացնում ենք մյուս ոչ թե նույն կլասի տվյալ, այլ մյուս տվյալների համար, մյուս label-ների համար եւս ինչ որ մի հատ տվյալ ավելացնում ենք, որովհետեւ ոնց որ բան չանենք, այդ նույն համամասնությունը պահենք մեր կլասների բաշխվածության։ Հիմա եթե հարց ունեք, կամ լավ, եկեք այս օրինակը ցույց տամ, թե օրինակի վրա սա ոնց է լինում, այսինքն ստեղ մենք ունենք այս պատկերը, եթե մենք Laplace smoothing ենք անում, ուղղակի ամեն մի այս անդամը ավելանում է, այսինքն եթե մենք ունենք 9 բաժանած 14-ի, ստեղ ունենք 10 բաժանած 16-ի, դեռ ունենք 2-ը բաժանած 9-ի, ստեղ ունենք 3-ը բաժանած 11-ի, ուտեն շարունակ։ Ու այս գործողությունը անելու արդյունքում ստեղ այս մեծությունների վրա ազդեցություն չենք ունենում։ Այսինքն եթե պետքա սա մեծ լիներ սրանից, մեկը էլի նույն բանը պահպանվում է։ Սա էլի մեծ է լինում սրանից։ Ու եթե մենք տենց մի հատ դեպք ունենայինք, որ սրանցից մեկը պետքա 0 լիներ, մենք այս գործողությունը անելուց հետո այդ խնդիրը լուծում ենք, այսինքն դա ոչ թե լինում է 0, այլ լինում է, ասենք, մեկը բաժանած, օրինակ 2, ասենք, որը բան չի անում, էլի տենց շատ բան ավելի մեղմացնում է խնդիրը, քան թե ուղղակի եթե այս արտահայտությունը ուղղակի 0 դառնար։ Հիմա ձեր հարցերը, օրինակ Տիգրան։ Նշան ջան, հայտարարեմ, այս դեպքում խենք 2 գումարը, դի 4 չգումարեինք։ Մեր խնդրի ժամանակ մենք ունենք 2 կլաս, ես կլասների քանակն էր, կլասների քանակն է։ Վարան։ Այսինքն, այսի այն ենթադրությունն է, որ ասենք, եթե 4 հատ yes ունենք, ենթադրում ենք, որ մի հատ էլ yes ունենք, մի հատ էլ no ունենք, այսինքն։ Այո։ Այսինքն մենք եթե բան ունենք, ասենք, եթե տես, ես այն օրինակը բերեցի, որ outlook yes կոմբինացիա չկար, outlook no կոմբինացիա չկար։ Հիմա մենք դրա համար պետքա, ասենք, այդ բանի համար ավելացնենք միատիկ outlook no տվյալ, իհարկե ոնց որ մենք բացայտ չենք ավելացնում, բայց մենք հաշվարկի մեջ ավելացնում ենք։ Մենք ավելացնում ենք outlook no տվյալ, մի հատ էլ ավելացնում ենք էլի outlook yes տվյալ։ Կոպիտ ասած էլի, ձեռի հետ։ Որպեսզի yes-երի ու no-երի համամասնությունը պահպանվեր։ Եթե 25% no էր, 75% yes էր, նույն բանը պահպանվի մեր ընդհանուր տվյալների մեջ։ Այս այդ Laplace smoothing եղանակն է, որը ինչ-որ մի հատ խնդիր է մեզ օգնում, որ լուծենք։ Հիմա այս ալգորիթմը իր լավ ու վատ կողմերը, լավ կողմերն է, որ շատ պարզ է, մենք կարանք նաև բացահայտ կերպով ներմուծենք մեր ոնց որ մեր ասած ասած պատկերացումները կամ մեր գիտելիքը տվյալ երևույթի մասին։ Այսինքն, օրինակ, ստեղ մենք այս արտահայտության արժեքը հաշվելուց, երբ որ ստեղ մի հատ կլասի հավանականությունը պետք է գրենք, այսինքն պետք է գրենք հավանականությունը, որ yes կլինի։ Հիմա պատկերացրեք, մենք գիտենք այդ երևույթը այնքան լավ, որ ունենք համոզմունք, որ անկախ նրանից դրսում տաք հա, ցուրտ է եւ այլն, մենք օրերի, չգիտեմ, հալալ կեսը ոնց որ դուրս են գալի թենիս խաղալու, մյուս կեսը դուրս չեն գալի։ Այսինքն մենք գիտենք, որ այս հավանականությունը 0.5 է, այլ մենք կարանք այս հավանականությունը տվյալների վրա չհաշվենք, այլ մենք բացահայտ կերպով սա ներմուծենք մեր մոդելի մեջ։ Կամ պատկերացրեք, եթե տղաների ու աղջիկների վերաբերյալ ինչ-որ մի հատ խնդիր ենք լուծում ու ենթադրենք ինչ-որ վերլուծություն կա, որ տղաների, ասենք, տղաները բնակչության, չգիտեմ, կամ եկն թիվ եմ ասում 0.49%-ն են, 49%-ն են, մենք ոնց որ այդ ինֆորմացիան արդեն ներմուծենք, այլ ոչ թե մեր տվյալների վրա սովորենք։
Այսինքն այս ալգորիթմը մեզ հնարավորություն տալիս sense ինչ-որ բաներ, մեր ոնց որ պատկերացումները ներմուծենք ալգորիթմի մեջ, այլ ոչ թե տվյալներից սովորենք։ Իսկ իրա նաև այստեղ բարձությունից բացի իր հաշվարկային տեսանկյունից ինքը բավականին էլի ոչ ծախսատար է, դա է իր լավ կողմերից մեկը։ Իսկ վատ կողմերից մեկը, եթե կարելի ասել, է conditional independence-ի բանն է, ենթադրությունն է, որը որոշ դեպքերում կարա տեղի չունենա, բայց sense մի բան ասեմ, որ անգամ այն խնդիրների ժամանակ, երբ որ այդ conditional independence-ի պայմանական անկախության ենթադրությունը ինքը տեղի չունի, տենց ոնց որ հետազոտություններ կան, որ անգամ այդ խնդիրների դեպքում մեկը այս ալգորիթմը ինքը լավ արդյունքներ տալիս է։ Այսինքն ոնց որ սա, եթե դիտարկում ենք մենք վատ կողմ, ինքը այդքան էլ ոնց որ վատ կողմ չի։ Մեկ էլ այս լավ ու վատ կողմերը այս ալգորիթմի քննարկելու ժամանակ կուզեմ նշեմ, որ այս ալգորիթմը հայտնի է դոկումենտ կլասիֆիկացիա անելու խնդրի համար։ Ինքը ոնց որ բավականին երկար տարիներ շատ լավ արդյունքներ է ապահովել այդ խնդրի լուծման համար։ Դոկումենտ կլասիֆիկացիա կամ ասենք տեքստ կլասիֆիկացիա, ասենք այդ տիպի խնդրի համար ինքը շատ լավ լուծումներ է առաջարկում, ու մենք գործնական դասին տենց այդ խնդրի հետ կառնչվենք։ Ու ինքը չնայած իր պարզության շատ մրցունակ ալգորիթմ է ինքը։ Այսքանը իր լավ ու վատ կողմերի մասին, ինչի է ինքը կոչվում naive bias, այս naive բառը ոնց որ նշանակում է պարզ կամ միամիտ, sense նշանակություն ունի, այդ պարզություն կամ միամտությունը գալիս է այս իր ենթադրությունից, որ ինքը անում է conditional independence-ի ենթադրություն, ու ընդհանրապես machine learning-ում sense մի հատ գաղափար կա, որ եթե դու ունես մի քանի հատ մոդելներ, որոնք հավասար ինչ-որ արդյունքներ են քեզ տալիս, բայց այդ մոդելները տարբերվում են իրարից իրանց բարդությամբ, այսինքն մի մոդելը կարող է նույն արդյունքն է տալիս, բայց շատ ավելի ծախսատար է ինքը հաշվողական տեսանկյունից եւ այլն։ Այդ բոլոր դեպքերում ոնց որ մենք գնում ենք ամենապարզ մոդելի ընտրության, այսինքն եթե ունես 3 հատ մոդել, որոնք հավասար արդյունքներ են տալիս, բայց դրանցից մեկը շատ ավելի պարզական են մնացածը, մենք ընտրում ենք պարզ մոդելը ու տենց ենք շարժվում։ Սա machine learning-ում կոչվում է Occam's razor, այդ հենց դրա մասին է, որ ինչքան հնարավոր է մենք պարզացնում ենք մենք խնդիրը, այսինքն եթե մի հատ խնդրի համար naive bias-ը ավելի լավ լուծում է առաջարկում, քան օրինակ նեյրոնային ցանցերը, որոնք անհամեմատ ավելի դժվար են սովորելու տեսանկյունից ու ավելի ծախսատար են, մենք կընտրենք naive bias ալգորիթմ։ Նաև հասկանանք, թե այս bias-յան բառը ինչ է նշանակում, էլի, որ սենց ամենտեղ հանդիպում է այս ալգորիթմի ժամանակ։ Ինքը իր նշանակությունը ընդհանրապես այն է, որ մենք այդ նոր որ ասում ենք, մենք կարողանում ենք օրինակ ներմուծենք sense մեր նախնական պատկերացումները ինչ-որ երևույթի հետ կապված։ Օրինակ մեր նախնական պատկերացումները կլասների բաշխման հետ կապված, օրինակ։ Ու ասենք մենք, բան ենք անում, տվյալների վրա հասկանում ենք, թե օրինակ այդ ամեն մի կոմբինացիաները քանի անգամ են հանդիպում, հետո այդ տվյալների վրա սովորում ենք ամեն մի ուրեմն այդ կոմբինացիայի ոնց որ հանդիպելու հավանականությունը, որը անվանում ենք likelihood։ Իսկն ոնց որ հայերեն եթե թարգմանենք, իրան ճշմարտանմանություն պետք է թարգմանենք, ոնց որ մենք տվյալների վրա ինչ-որ բաներ սովորում ենք ու մեր պատկերացումները այդ տվյալների հիման վրա թարմացնում ենք։ Այսինքն այդ թարմացումը արդեն կատարում ենք արտահայտության արժեքը հաշվելու ժամանակ։ Այսինքն մենք ի սկզբանե գիտենք, թե այս ոնց որ այդ ամեն մի կլասը ինչ ձև են բաշխված, անկախ այն կոմբինացիաների արժեքներից։ Հետո մենք մեր տվյալների վրա ուսումնասիրում ենք այդ կոմբինացիաները ըստ ամեն մի կլասի պայմանի։
Հետո նոր արդեն օգտագործելով այս երկու բաները, արժեքները, մենք մեր պատկերացումները այդ երևույթի վերաբերյալ թարմացնում ենք, երբ որ հաշվում ենք արդեն այս արտահայտությունը։ Այսինքն մենք հասկանում ենք, թե այս ամեն մի կլասը ինչ հավանականություն ունի ամեն մի կոմբինացիայի դեպքում։ Ու դե ոնց որ ամենավերջում արդեն այս bias-ը հիմնվում է այս արտահայտության մաքսիմալ արժեքի վրա, այսինքն ինքը կայացնում է, վերցնում է այն label-ը, որը տալիս է այս արտահայտությունը մաքսիմալ արժեք։ Այսինքն իր այդ պատկերացումները ոնց որ մաքսիմալացնում է, էլի։ Սենց այս bias-յան մասնիկը ոնց որ որպեսզի մեկնաբանենք, հետեւյալ դատողություններն ենք անում, էլի։ Այսինքն մենք այսօր ծանոթացանք k-nearest neighbors ալգորիթմի հետ, մեկ է naive Bayes ալգորիթմների հետ։ Երկու հատ ալգորիթմ սովորեցինք, որոնք կիրառություններ ունեն որոշ խնդիրների դեպքում, նաև ոնց որ մրցունակ մոդելներ են։ Հիմա եթե հարցեր կան կոնկրետ այս լեկցիայից, ես այդ հարցերին պատասխանեմ, Նորայր, հարցին պատասխան։ Լեկցիայից չի ճիշտ ասած կազմակերպչական մի հատ հարց։ Դուք դասի ընթացքում մի քանի անգամ ասացիք գործնական դասերի վաղտ։ Հա։ Մենք թազա դասեր են ավելանալու, թե ուղղակի մեկու մեջ գործնական ենք անելու, մեկու մեջ լեկցիա։ Մեկու մեջ գործնական ենք անելու, հիմա տեսեք։ Ես դրա մասին հիմա ուզում եմ խոսամ 2 րոպե ու մենք ավարտենք այսօրվա դասը, եթե հարցեր կունենաք այս լեկցիայից, մյուս դասին, դասի սկզբին ինձ կտակ։ Լեկցիան կգցեմ, վիդեոն կգցեմ ու դրանք կքննարկենք։ Հիմա ես սա անջատեմ, իմ ուրիշ screen-ը ձեր հետ share անեմ։ Հիմա տեսեք, մենք նոր ծանոթացանք երկու հատ ալգորիթմի հետ, մյուս դասին մենք ուրիշ ալգորիթմների հետ կծանոթանանք, բայց ոնց որ մյուս շաբաթ այսօրը, այսօր ինչ օր է, այսօր ուրբաթ է։ Մյուս ուրբաթ օրը մենք կանենք գործնական պարապմունք, իսկ միջև այդ գործնական պարապմունքը դուք կունենաք տնային։ Ես այդ տնայինի մանրամասները ու տնայինի ֆայլը, որը հիմա դուք ձեր էկրանին տենում եք, share կանեմ ձեր հետ հələ ես share չեմ արել այս ֆայլը, բայց հիմա ես ասեմ ինչա կատարվելու, էլի, ձեր տնայինը ոնց է կանելու, որովհետեւ ես ընթացքում դուք այդ տնայինի վրա աշխատեք, իսկ մյուս դասը եւս մենք կանենք տեսության դաս, որ դուք ժամանակ ունենաք այս ամեն ինչը ինքնուրույն անեք։ Ուրեմն էլի գործ ենք ունենալու Colab-ի հետ, ստեղ լիքը բաներ կա արդեն լրացրած է, որոնք դուք ուղղակի աշխատացնելու եք անցնեք առաջ, ու ստեղ բացատրած է ինչ առաջադրանքներ դուք ունեք անելու, որտեղ որ դուք պետքա կոդ գրեք, սենց բաց է թողնված, այդ կոդերը պետքա գրեք, ինչ որ արդյունքներ ստանաք եւ այլն։ Այսինքն ինչ որ բաներ կա, որ դուք այս Colab-ի ֆայլի մեջ պետքա կոդեր գրեք, ու ինչ որ բաներ կա, որ դուք պետքա անեք այս Colab ֆայլերի կից։ Ուրեմն դուք ունենալու եք, ես ձեր հետ նաև share եմ անելու ինչ որ ֆայլեր, սկրիպտեր, էլի։ Մենք օրինակ այս KNN ու naive Bayes սկրիպտերը, որոնք կիսատ են լինելու, ու դուք դրանք լրացնելու եք։ Ստեղ մի հատ կլաս է լինելու այդ ալգորիթմի համար, որոնց մեջ, ասենք դուք ստեղ ինչ որ բաներ պետք է լրացնեք, կոդեր, որպեսզի այդ ալգորիթմը աշխատի։ Դուք կոդը կոպիտ ասած 0-ից գրելու եք, 0-ից չի այն իմաստով, որ օգտագործելու եք NumPy-ը մենակ, այսինքն դուք օգտվելու եք NumPy-ի հնարավորություններից, բայց NumPy-ից դուրս ուրիշ ոչ մի բանից չեք օգտվելու։ Ստեղ գրելու եք KNN ալգորիթմը, ստեղ գրելու եք naive Bayes ալգորիթմը։ Ստեղ naive Bayes-ը քանի որ մի քիչ ավելի բարդ է, այնտեղ ավելի շատ բաներ բացատրած է, ձեզ ինչ որ ուղղություններ է տված, որ դուք փորձեք խնդիրը կոդի մակարդակով լուծեք։ Բայց դուք այս իմ տված լուծումներից բացի, այսինքն դուք կարող եք սրանից շեղվեք, ստեղ էականը լինելու է, որ դուք ճիշտ լուծում ստանաք։ Բայց եթե ուզում եք, ու ես խորհուրդ եմ տալի, եթե ժամանակ ունեք, աշխատեք այդ ուղղությամբ, փորձեք ավելի լավ լուծումներ գտնեք։ Այսինքն պատկերացրեք դուք այս իմ ասած ձևով լուծումը գտնեք, հետո փորձեք այդ ձեր լուծումը լավացնեք ժամանակային առումով, որպեսզի ինքը ավելի արագ աշխատի։ Հիմա տեսեք,
այդ սկրիպտների մեջ որ դուք լրացնեք ալգորիթմը, դուք հետո ստեղ գալու եք ինչ որ dataset եմ ես ձեզ նաև տալու, այդ dataset-ի վրա աշխատացնելու եք այդ ձեր ալգորիթմը ու ինչ որ արդյունք եք ստանալու։ Եթե ամեն ինչ ճիշտ անեք, ասենք այդ dataset-ի վրա 75% accuracy եք ստանալու, ճշգրտություն։ Օրինակ KNN-ով։ Եթե ամեն ինչ ճիշտ անեք նաև bias-ով, ասենք ստանալու եք 82% accuracy մի դեպքում, մյուս դեպքում 81% accuracy, եթե օգտագործեք Laplace smoothing։ Այսինքն ձեզնից մենակ հասնում է այս ֆայլերը լրացնեք ու այս կոդերը աշխատացնեք, որպեսզի ստուգեք ձեր արդյունքները։ Ու որ տեղերում է ինչ-որ առաջադրանքներ կա, նաև դրանք պետք է անեք միջանկյալ։ Ու ես հեսա ստեղ մանրամասն կգրեմ, թե ինչ պետք է անեք, տնային նվաց պետք է ուղարկեք, ինչ ֆորմատով եւ այլն, ոնց որ անում ենք ծրագրավորման դասին։ Բայց եթե բանավոր ասեմ, դուք ուղարկելու եք այս collab-ի ֆայլը, այս ու երկու սկրիպտները։ Դատան չեք ուղարկելու, որովհետև դե դատան parse-ը իմ մոտ է կա։ Բայց այն ինչ որ դուք փոփոխում եք, դրանք ուղարկելու եք, ասենք zip արած։ Դրանց մանրամասները ես կգրեմ ու այսօր մի քիչ ուշ կներառեմ ձեր drive-ի մեջ, ասենք homeworks folder-ի մեջ։ Ու մյուս դասին արդեն ես այս սրանց լուծումների վրա կանցնեմ, կքննարկենք մյուս գործնական դասին նկատի ունեմ։ Ու ձեր համար ավելի པարզ կդառնա, թե այս ալգորիթմները ոնց են աշխատում։